Բարև ձեզ, սկսում ենք մեր մեթոդաբանական սեմինարը, որը սովորաբար առաջ ենք անում, բայց քանի որ սմբատի հետ մի շարք սեմինարներ անցկացրեցինք մեր ինստիտուտի աշխատակիցների համար, շատ օգտակար կապված նրա հետ, թե ինչպես պետք աշխատել միջազգային շտեմարաններում գրանցված ամսագրերի հետ, սմբատը առաջարկեց նաև մի սեմինար անցկացնել, թե ինչպես գրել հոդված, հաշվի առնելով հատկապես այդ հաղորդակցության սահմանափակումները, հնարավորությունները, որոշակի կանոններ, թե ինչպես է պետք նույնիսկ այդ առաջնային փուլերի աշխատել հոդվածի վրա, որպեսզի այն ավելի շատ հնարավորություն ունենա տպագրվել այդ ամսագրերում։ Հիմա կարծես միասին քննարկելուց հետո որոշեցինք, որ այս սեմինարը լայն շրջանակների համար նույնպես շատ կարևոր կլինի, և որոշեցինք այն դնել բաց բոլորի համար, այնպես որ համեցեք, ինչպես միշտ գիտեք, մեր մեթոդաբանության սեմինարի ձևաչափը, հարցերը մենք տալիս ենք վերջում, հիմնական դասախոսությունը ներկայացնելուց հետո, բայց եթե ինչ-որ հրատապ հարց կա, որ հենց տեղին է, հենց այս պահի համար է, կարող եք կամ գրել, կամ ձեզ բարձրացնել, կամ ուղղակի միացնել միկրոֆոնով և փորձել միջամտել։ Սեմինարի ընթացքում պիտի խնդրեմ, որ ուղղակի միկրոֆոններ անջատած լինեն, և զգուշացնում եմ, որ մեր սեմինարը նաև ձայնագրվում է, տեսագրվում է Zoom-ից պորտալի գործիքների միջոցով վերջնական։ Խնդրեմ, ծնված խոսքը քեզ։ Երևում աչէ եմ այդ պրեզենտացիան։ Այո, այո։ Ոչ են բոլորին, այսօրվա սեմինարը լինելու է գիտական հոդված գրելու մասին, բայց հատկապես այն շեշտադրումով, ոնց որ Գայանն ասեց, թե ինչպես է հոդվածը գրել միջազգային գրախոսվող ամսագրերում։ Սա չի լինելու սեմինար ընդհանուր գիտական գրագրության մասին, որովհետև գիտենք, որ գիտական գրագրությունը իրենից ավելի լայն բան է ենթադրում, հա, կարող են լինել մենագրություններ, այլ հոդվածներ, սա հետազոտական հոդված գրելու մասին սեմինար է, այնը կարող է լինել գրախոսական հոդված, հա, գրքի գրախոսություն, կարող քննարկում լինել եւ այլն, էլ այսինքն հոդվածները իրենք էլ տարբեր տեսակ են լինում։ Սա հենց հետազոտական հոդվածը, երբ որ դուք ինչ-որ նյութ եք հավաքել, նկարագրել, վերլուծել եք, ուզում եք հոդված տեսքով հրապարակել։ Մինչև սկսելու պետք է հաշվի առնել, որ բազմաթիվ խնդիրներ կան հայկական հոդվածների հետ կապված, երբ որ կարդում ես կամ տեսնում ես այդ հոդվածները, նաեւ արժե նշել, թե ինչ խնդիրներ, թերություններ կան, և փորձել դրանցից խուսափել միշտ, երբ որ դուք հոդված եք գրում։ Առաջինը դա շատ մեծ ընդարձակ թեմաներ վերցնելն է, որը գալիս է հենց ուսանողական տարիներից, երբ որ ավարտական աշխատանքներ են գրում մարդիկ, տալիս են ինչ-որ շատ մեծ թեմա, իրանց տվում է հետագայում, երբ որ իրենք պիտի հոդված գրեն, նույն ձևի էլի հենց ինչ-որ մեծ թեմա են վերցնում ու սկսում են ինչ-որ բան պատմել դրա մասին։ Պետք է հասկանալ, որ հոդվածը բավականին փոքր ծավալ ունի, ինքը չի կարող գերազանցել, օրինակ, չգիտեմ, 25-30 էջը, և այդ ծավալի նյութի մեջ, հրապարակման մեջ հնարավոր չի շատ մեծ բան գրել։ Ամենամեծ թերություններից մեկը դա նկարագրողական բնույթն է հայկական գիտական հոդվածների, որովը գիտական խնդիր ըստերության չեն դնում, չեն վերլուծում նյութը, այլ ինչ-որ բան են պատմում, հա, ինչ-որ իրադարձություններ, ասենք պատմաբանները սկսում են պատմել ինչ-որ իրադարձությունների մասին, չգիտեմ, ազգագրագետները սկսում են ինչ-որ տոն կամ ծես նկարագրել կամ ինչ-որ ուրիշ բան, ասենք, հա, այդպես շատ են այդպես հոդվածները, երբ որ դա զուտ նկարագրություն է, էլի, որը խնդիր չկա դրած։ Մյուս մեծ խնդիրն ընթերությունը մեր հոդվածների, նա մեթոդաբանության բացակայությունն է, բացակայություն ասելով նկատի ունեմ ոչ միայն, որ չեն
ասում, որ ինչ-որ մեթոդաբանություն կա, այլև նաև ասում, որ չեն կիրառում այդ մեթոդաբանությունը, հա։ Կարող է գրում են, ասենք, չգիտեմ, ես ինչ մեթոդով գրված հոդվածը հատկապես մեր հումանիտար հասարակագիտական ոլորտում շատ տարածված բան կա, պատմահամեմատական մեթոդ գրել ամեն ինչի մեջ, բայց իրականում, ասենք, այդ մարդիկ տարածված կողքով նույնիսկ էլ չեն անցել, պատմահամեմատական մեթոդ կա իրականում էլ, բայց շատ շատ լուրջ ուղղությունա ու շատ լավ աշխատանքներ կան դրա մասին, բայց մարդիկ ընդհանրապես տեղեկ չեն դրա մասին։ Ուղղակի նշում են, գրում են ինչ-որ տես մեթոդ, հա, երբ որ ինչ-որ պատմական բանից են խոսում։ Նաև շատ տարածված է, ասենք, ինչ-որ մոդայիկ բաներ լսել ու ամեն ինչի իր վրա հավաքել մեթոդների պահով։ Լսում են, որ կա դիսկուրս անալիզ կա, ինչ-որ հերմենևտիկա կա եւ այլն, ասենք, ֆենոմենոլոգիա կա, բան մի հոդվածի մեջ ասում են դիրեկտ մեթոդաբանությունները օգտագործել են։ Պետք է հասկանալ, որ շատ խնդրահարույց է բազմաթիվ մեթոդաբանություններ օգտագործել մի հետազոտության համար։ Դրա մասին մի քիչ հետո կխոսանք, երբ որ մեթոդաբանության անդրադառնանք, բայց ես նաև հանդիպող բաներից է, էլի, դերություններից է, երբ որ մի քանի հատ իր հետ կապ ունեցող մեթոդաբանություններ սկսում են միտեղ նշել, գրել, բայց չեն էլ օգտագործում, էլի։ Տեսական քննարկման բացակայությունն էլ շատ մեծ թերություն ա մեր հոդվածների, ոնց որ մոնոլոգ լինի մեր գիտությունը, մենք մեր հետ, էլ մեր հետ էլ չէ, ինչ որ ասենց լրիվ մոնոլոգ էլի, հենց այդ գիտնականի ասենք գրում, հա, ինչ որ բան անգրում, ոչ մի հետ բանի հետ կապ չունի, այն խնդիրները, որ քննարկում ա, դրանից վերաբերյալ հարյուրավոր հոդվածներ ու գրքեր են տպագրվում, եւ չկա այնպես խնդիր, երբ որ հայերը ասում են, բայ մենք շատ ինչ որ յուրահատուկ ենք, բան, այնպես խնդիր ու նյութ չկա, որի մասին տպագրված աշխատանքներ։ Համենայն դեպս ինձ երբեք չի հանդիպել այնպես մի խնդիր, որ ես ուզենամ ուսումնասիրեմ ու չգտնեմ ես դրա մասին միջազգային գիտական գրականություն, կամ չփորձեմ, կամ հնարավոր չլինի խոսեցնել այդ միջազգային գիտության հետ, այսինքն տեսական քննարկման մեջ դնել քո հետազոտությունը։ Ինձ որ մեր հոդվածները այնպես ինչ որ առանձին, այնպես ոնց որ օազիսներ լինեն, որևէ կապ չունեն համաշխարհային գիտության եւ այնտեղ քննարկող խնդիրների հետ։ Մյուս խնդիրը շատ քիչ նյութ օգտագործելը կամ շատ ընդարձակ բաներ վերցնելն է, որը էլ տեսնում ես, ասենք մի ինչ որ մի երկու աշխատանք կարդալով կամ մի երկու նյութ հավաքելով փորձում են դավերացնել հոդվածի, կամ ընդհակառակը վերցնում են սկզբնիկ աշխատանքներ, փորձում են խացկել մի հոդվածի մի ուսումնասիրության մեջ, այնինչ դե այնտեղ շատ խնդիրներ կան տարբեր իրարից ու մի աշխատանքի գործ չէ, էլի, օրինակ դա այդպես էլ հաճախ պատահում, եւ մյուսը լեզվական թերությունն է մեր գիտության գիտական շարադրանքի այդ պերճախոսությունն ու երկարաբանությունն է, ասենց ասած, հա, ջուրցեցելը կոպիտ ասա ժողովրդական դեզով ասած, այդ լավ կարող եք հասկանալ այն ժամանակ, երբ որ դուք դենեք ինչ որ հայերեն հոդված թարգմանեք այլ լեզվով, հա, կհասկանաք, որ այդ հոդվածի մոտ մի 50-60% դուրս կգա, էլի, վառելի, որովհետև իրականում որևէ բովանդակություն, բովանդակային առումով ոչ մի բան չեն ասում։ Ես մի քանի անգամ եղել եմ վերջերս, որ թարգմանել եմ հոդվածներ, 2-3 հոդված եղել եմ, որ թարգմանել եմ, եւ հասկանում ես, որ հայերենով գրած հոդվածը շատ երկար է, շատ նկարագրությունը մեծ է, բառերը շատ են ու անիմաստ է ամեն ինչ իրականում։ Այն ենց, որ պետք է շարադրանքի լեզվի մասին մտածել։ Ընթերություններն է, որոնք ես տեսել եմ, փորձեմ այս ամեն ինչը հաշվի առնելով կառուցել խոսքս։ Պետք է խոսեմ հոդվածի կառուցվածքի մասին, ինչ կառուցվածք ունի այդ հոդվածը, շարադրանքի հաջորդականության մասին, այսինքն ինչից հետո ինչ գրել, այս շատ կարևոր է, ու ասեմ ձեզ, որ ին փորձից ելնելով ասեմ, որ ավելի դժվար է, ավելի դժվար խնդիր է հոդված գրելուց հասկանալ ինչը ինչից հետո դնես իրականում, քան թե ինչով առաջացան դնես, հա, հետո ինձ դիք հարցեր են առաջանում, եւ այդ կառուցվածքը, որի մեջ պետք է բովանդակություն գրվի, ինչ բովանդակություն պետք է գրվի, դասի մասին ինչպես ասացի խոսել ենպես, եւ տեխնիկական ինչ բաներ կան, այսինքն նաեւ տեխնիկական բաներին շատ չեմ կարող խոսել, որովհետեւ ամեն
ամսագիր եւ հրատարակչություն իրապահանջներ ունի դրա մասին, բայց ասեմ, որ կարող եք դա հասկանալ, էլի ինչ տեխնիկական ձևակերպում է ձեզանից պահանջվում, հա։ Այս նկարը փորձում եմ ցույց տալ, որ հասկանաք, որ process-ը, որի մեջ գնում է հետազոտող եւ ֆլինքի հոտած է գնում, դա ինչ որ մի կետից մի ուրիշ կետ գնալ չի, էլի այսպես բան չի, միագիծ process չի սա։ Դու անընդհատ բարձրանում ու իջնում ես այդ ընթացքում, խնդիրներ ես տեսնում, ինչ որ բաներ ես առնչվում, հասկանում ես, որ ինչ որ բան գրել ես, քան էլ լավ չի ստացվել, իրականում պետք չի գրել դրա մասին, հետո հետ ես գալիս, փոխում ես եւ այլն, էլի, այսինքն սա միագիտ process չի, այն ինչ ներկայացնելու եմ, այտենց այնպես չի, որ հենց սկզբից սկսում եք ու վերջում, ինչը վերջում կտասնի, դրանով էլ վերջացնում եք, հա։ Կարող են ընթացքում շատ բաներ փոխվել ձեր համար, կարող հետ գնալ, ինչ որ փուլեր հետո առաջ տանել եւ այլն, էլի, այսինքն հաջորդական այնպեսին չի միայն, որ ոնց որ ես կներկայացնեմ սեմինարին, հա։ Որտեղից է պետք սկսել, եթե դու որոշել ես գիտական հոդված գրել։ Բանավեց կաներ մեկ, որ անում են գիտնականները, դա հոդված է ինչն են գրել նա, հետո սկսել փնտրել ամսագի, որտեղ իրանք կտպագրեն այդ հոդվածը։ Պետք է առաջին քայլը, որ կանեք դուք իրականում, գիտական ամսագի փնտրել նա, որտեղ դուք կուզենաք հրապարակվել։ Եթե դուք արդեն ծանոթ եք ամսագրերի, կարդում եք, հետևում եք, արդեն ձեր համար հասկանալի է, որ դուք կուզենայիք ընդդեմ տպել, արդեն կարող եք աշխատել այդ ուղությամբ, հա, միանգամից։ Բայց եթե չգիտեք, փնտրելը բավականին կարևոր գործընթաց է, հա։ Ինչ եմ ասում, կարևոր է գտնել ամսագիրն ու սկսել հոդված գրել, որովհետև ամսագրերը ունեն շատ սպეციფიկաներ, հա։ Բոլոր ամսագրերը չի, որ բոլոր թեմաների ու պատմությունների ձևի հոդվածներ ընդունել են։ Նույնիսկ եթե մտածեք, որ ձեր գիտակարգին վերաբերվող, ասենք, չգիտեմ, մենք ազգագրագետներ ենք, նույնիսկ եթե ազգագրական ամսագիր է, կարող է այդ ամսագիրը կարող է շատ ինչ որ ներքնդիրներ քննարկի եւ ինչ որ ուղություններ իր համար գերադասելու դնեմ այլ ուղություններից, այլ թեմաներից եւ իրենք բոլոր հոդվածները չընդունեն, հա, օրինակ։ Այնպես որ սկզբում պետք է գտնել ամսագիր։ Բացի այդ, դա նաև բովանդակության վրա է դասնելու հոդվածի, դրա մասին խոսեմ մի քիչ հետո։ Երբ որ դուք համապատասխան ամսագիր գտնում եք, անպայման նախ ճանոթանում եք հեղինակների համար նախատեսված այդ օգնությանը, տեղեկատվությանը, հա, instruction for authors։ Բոլոր ամսագրերը միջազգային գրախոսով ունեն այդպիսի բաժին։ Մտնում եք ընդդեմ գրված առնում, թե ինչպիսի հոդվածներ են ընդունում իրանք, ինչ թեմատիկա ունեն, ինչ բովանդակ, ինչ ֆորմատի հոդվածներ են, ինչ կան բարդությունների, տեխնիկական նաև ինֆորմացիան եւ այլն, հա։ Պետք է հասկանալ նաև խմբագրության քաղաքականությունը, ասենք իրենք ինչպես են գրախոսում հոդվածը, հա, ինչ process-ներ պետք է անցնի, ինչքան ժամանակ կտևի այդ ամեն ինչը եւ այլն։ Այդ ինֆորմացիան նույնպես կարևոր է դեր համար։ Եթե ասենք ուզում եք շուտ տպել, կարող եք անցնել այնպիսի ամսագիր, որը շուտ է գրախոսում եւ տպագրում, եթե ուզում եք սпасել դրան հաշվիչառն, այլ դաստը։ Վերջին տարիների հրապարակումները նայել նա շատ կարևոր, մի 5 տարվա գոնե 5 տարի նորմալ, հա։ Ես օրինակ 5 տարվա բանը նայում եմ, էլի եթե որոշել եմ, որ այդ ամսագիր ուզում եմ հոդված ուղարկել, նա վերջին 5 տարիներում ինչ թեմաներով է տպվել, ովքեր են տպվել, նոտավորապես ինչ ձևի հոդվածներ, հա, եւ այդ ձեզ պատկերացում կտա, արդյոք կարելի է դեր ուղարկել, չէ, բայց ամենալավ բանը հոդվածներ կարդալ, նա միշտ հետ ինչ որ ամսագրի եւ անընդհատ այս պերմանենտ ամսագրի հոդվածները, որտեղ միշտ այսպես զարգերակի դել է ձեր ձեռքը, հասկանաք ինչ ուղղության է, ասենք այդ հանդեսը, եւ ոչ կարող եք դեր տպել։ Ինչպես ասեցի արդեն, հոդվածները տարբեր կառուցվածքներ ունեն։ Հետազոտական հոդված ունի շատ սպეციფიկ կառուցվածք։ Գրախոսական հոդվածը իր կառուցվածքը ունի, հա։ Ինչ որ տարբեր կարող են լինել հոդվածների կառուցվածքները։ Այս իմրատը շատ տարածված բանա հապավում է, որը նշանակում է introduction, methodology, result and discussion։
Սա բայց ավելի շատ բնագիտության մեջ տարածված sense բնական տեխնիկական բնական մաթեմատիկա ճարգերի գիտությունների մի խոսքով տարածված ոնց որ բաննա, հա, կառուցվածքի ձևնա։ Մեր սոցիալական գիտությունների համար ես փորձել եմ առանձնացնել այն ինչ հոդվածը պետք է պահանակի, դա վերնագիրն է, աբստրակտը պետք է հաջորդի, բանալի բառեր պետք է լինեն աբստրակտից հետո։ Հետո ներածությունն է գալիս, հետո գրականության քննությունը, դա literature review-ն է կամ տեսական շրջանակ, theoretical framework, դա հետո ներկայացնում է մեթոդաբանությունը։ Հետո գալիս է հիմնական տեքստը, բոդի ասվածը կամ արդյունքները, results, հետո գրվում է սահմանափակումների մասին, limitations։ Նայք, այս քննարկում եզրակացություն և սահմանափակումները կարող են ինչ-որ բաներ կախված ամսագրից լինել կամ չլինել, հա, կարող է լինել ամսագիր, որը ունենanak քննարկում, և քննարկման մեջ կլինեն ինչ-որ սահմանափակումներում պետք է լինել, հա։ Այնպես որ միշտ չի, որ այս երկուսը անպայման լինում են, այս երեքը անպայման լինում են, հա։ Շնորհակալություն խոսք ասում նաև, վերջում acknowledgement-ն է, դա եւ շահերի բախման մասին է գրվում նաև։ Դա conflict of interests բաժինն է, հա։ Մոտավորապես գրեթե միշտ այսպիսի կառուցվածք ունեն գիտական հոդվածները սոցիալական եւ հումանիտար գիտություններում։ Հիմա մենք կանցնենք այս բաժինների վրայով եւ ավելի մանրամասն կխոսենք, թե ինչ պետք է գրվի յուրաքանչյուր դրանցից, հա։ Ես կտեղ վերնագրից բնականաբար թվում է, թե վերնագիրը տենց ինչ-որ կարող է շատ կարևոր բան չլինի, կամ էլ ասենք այդքան դժվար գործ չէ վերնագիր գտնել։ Հավատացնում ձեզ, որ նախ շատ կարևորը լավ վերնագիր ունենալը, երկրորդն էլ դժվարա լավ վերնագիր ընտրելը։ Ինչ եմ ասում կարևոր վերնագիր ունենալը, որովհետև առաջին բանը դեր հոդվածից, որը մարդիկ տեսնելու են, դա վերնագիրն է։ Ինչպես որ պետք է այս վերնագիր լինի, որը մարդկանց համար համտեսանելի կլինի, այսինքն կգտնեն այդ վերնագիրը, համհասկանալի կլինի, հասկանան ինչի մասին է խոսքը, ամեն գրավիչ կլինի, կուզենան բացել կարդալ ձեր հոդվածը։ Էլի հայկական գիտության մեջ շատ տարածված սկալ թերություն կա, դա շատ ընդարձակ մանուկ վերնագրեր ընտրելն այլ է հոդվածների համար։ Իրեմ, հայ քաղաքական միտքը 20-րդ դարում, ժամանակակից հայ ինքնության խնդիրները, ցենտ ինչ-որ վերնագրերը, որ ոչ մի բան չի ասում, էլ իրականում գիտական հոդվածի վերնագիրն էլ տեսանկյունից, ցենտ վերնագրերը, քեզ ոչ մի բան չեն տալիս, հա, տնտեսական ժամի հաղթարման ուղիները օրինակ, ցենտ վերնագրեր շատ կան, ասենք մեր հանդեսները, որ բաց է կարդակ կամ աշխիտական ցկացնենք վերնագրերը, կտեսնենք ինչ շատ անորոշ վերնագրեր են, այսինքն վերնագրեր կարդում ես, դու չես հասկանում շատ կոնկրետ ինչի մասին է խոսքը, այդ տնտեսական ճգնաժամը, որ ճգնաժամն է, հա, որ ճգնաժամի մասին է խոսքը, մեր ճգնաժամի, համաշխարհային ճգնաժամի, որ թվականի եւ այլն, հա։ Դա ցոր առաջին բանը, որ պետք է հաշվի առնել, դա կոնկրետություն մտցնելն է ձեր վերնագրի մեջ։ Միշտ չի, որ պետք է ժամանակագրություն, աշխարհական կամ թեմատիկ, բայց սրանք բավականին բան են տալիս, այսինքն կարող է վերնագիր չպահանակել է ինչը, բայց դա ինֆորմացիա է տալիս ինչի մասին, հոդված, հա, որ ձեր վերնագիրը խնդրային մոտեցումով լինի, դուք խնդիրը դնեք վերնագրի մեջ, բայց մարդը բացի կարդա հասկանա, դա ինչ տարածքի է վերաբերում, ինչ ժամանակի է վերաբերում, հա, բայց խորհուրդ են տալիս անպայման մասնավորեցնել որոշակի ձևով, ժամանակագրական, ասենք այս թվականից այս թվականի մասին է խոսքը, աշխարհական, ասենք այս տարածաշրջանի, այս երկրի, այս մշակույթի, հա, մասնավորությունը շատ կարևոր է, որ մարդը, երբ որ վերնագիրը ձեր կարդում է, հասկանա ինչի մասին է խոսքը, այլ ոչ թե փորձի գրքին ընկնել մոտավորապես ինչ կլինի ձեր հոդվածը, ինչի մասին կլինի։ Դրա համար օրինակ կարելի է ուշադրություն դարձնել պատմության բեկումնային փուլերին, ասենք եթե դուք վերցնում եք ինչ-որ ժամանակագրական բան, հա, սահմանում ձեր վերնագրի մեջ, փորձել այնպես ձևակերպել այդ ամեն ինչը, որ ինչ-որ պատմական
լավ կոնտեքստ է, հա, ասենք, չգիտեմ, անկախացումը, Հայաստանի անկախացումը, ասենք, պատմական դեպքունային փուլ է, հա, դու կարող ես վերցնել այդ ժամանակաշրջանակ վերցնում, հիմնավորեք դա, արդեն դե տեքստում կանեք, բայց ամենայն դեպս դեպքունային պահերը լավ բան է, որ դու վերնագիտելիս դա անցեք, հա, թեմատիկի դեպքում էլ, եթե ինչ-որ թեմատիկ բան եք վերցնում, սկզբունքով եք վերնագիրը դնում, հա, թե ինչ-որ թեմայի վերաբերյալ, պետք է շատ լավ ծանոթ լինեք այդ թեմային, հասկանաք, թե ոնց ձևակերպում է դրա տակ։ Ինչպես ասեցի, մասնավորը կոնկրետ պետք է լինի վերնագիրը, շատ երկար չպետք լինի, պետք ունենա հստակ ձևակերպված շրջանակ, հա։ Բայց պետք բան շատ չորել չլինի, էլի, եթե ընթերություններից մեկը որ տենց շատ կոնկրետ է գրում, վերնագիրը ստացվում է, որ շատ չոր բանա, ձևակերպում է ստացվում եւ գրավչությունը կորում է, բայց իրականում ձեր խնդիրներից մեկը նաեւ ընթերցողի համար, ստացված ընթերցողի համար գրավիչ դարձնելն է ձեր վերնագիրը, որպես որ միշտ կարելի է աշխատել այս ուղղությամբ, չգիտեմ, ասենք ինչ-որ հարց դնել վերնագրի մեջ, հա, դա կարող է լինել, ինչ-որ ինտրիգային պահում է սնել, նույնիսկ եթե մի քիչ բանա է, սպեկուլյատիվ հնչի բան, բայց ամենայն դեպս կան վերնագրեր շատ, որ կարծում եմ, թե յոթ հրապուրի չանջում, ուզում եմ բացես կարդացած, հա, ընդհանրապես խորհուրդ եմ տալիս բանալի բառերից, ձեր ամենակարևոր բանալի բառերից ընդգրկել հոդվածի վերնագրի առաջին 65 նիշերի մեջ, ինչ եմ սա ասում, որովհետև երբ որ Google-ով մարդիկ մանկը դան ինչ-որ բան կամ Google Scholar-ով, որտեղ գիտական հոդվածներ են ման գալիս, այն բանալի բառերը, որոնցով դուք ուզում եք տեսանելի ու հասանելի լինել, այդ բանալի բառերը այդ 65 նիշի մեջ են ելվում առաջին, հա։ Եթե դա տեսան մարդիկ, հնարավոր է որ շարունակեն բացեն կարդան, հա, եթե չտեսան կարող անցնեն չհասկանան, որ իրանք դա հետաքրում է, եթե հետաքրում է։ Եվ ամենակարևորը էլի մեր իրականությունը շատ հանդիպող թավալի երևույթներից մեկն է, վերնագիրը չի ամկնում տեքստի բովանդակությանը։ Վերնագիրը մի ինչ-որ ուրիշ բանի մասին է, բացում կարդում ես, հասկանում ես, որ տեքստը լրիվ ուրիշ բան է ուզում ասել, վերնագիրը ընդհանրապես կապ չունի դրա հետ։ Դրանց նույնպես պետք է խուսափել։ Մաքսիմում պետք է արտացոլի ձեր տեքստում ասվածը, հա։ Չգիտեմ, ձեր եզրակացությունը պետք է ապահայտի ձեր թեր խնդիրը, թե ձեր շրջանակը հետազոտություն, ինչ որ բան պետք է ապահայտի, որը կապված է այդ տեքստի հետ, էլի, ոչ թե այնպես, որ ինչ-որ անորոշ բանը կարդում ես, հասկանում ես, որ ընդհանրապես կապ չունի այդ վերնագրի հետ, էլի, կարող է ինձ վերնագրի փոխանցում դեռ ուրիշ բան դնել։ Անցնելով աբստրակտին, որ աբստրակտը, եթե բացածելու կոդվածներ, գիտեք, որ բավականին կարճ տեքստ է, 100-300 բառ մոտ, լինում է մեկը ավելի շատ, հա։ Աբստրակտը շատ ահավոր կարևոր է, եթե դուք կարողանում հաշվի առեք, որ սա ձեր ոնց որ այցեքարտն է, եւ հրատարակվելու գործընթացում է ձեր այցեքարտը, եւ հետագայում ընթերցողի մոտ ոնց որ տպավորություն թողնելու, հասկացնելու, թե ինչի մասին է ձեր ուսումնասիրությունը։ Երբ որ դուք օգակում եք հոդված, մի սպասեք եւ մի մտածեք, որ մարդիկ բռնելու ամեն ինչ կարդան, էլի ձեր ուղարկածները բոլոր բաները չեն կարդալու, այդ մարդիկ բավարար մարդիկ են, ժամանակ չունեն, կարող կարդան վերնագիրը, տեսնեն մոտավորապես այն հետաքրքիրը կարող է բռնի, բացեն աբստրակտը կարդան, տեսնեն դուրները չի գալիս եւ չկարդան հոդվածը, նույնիսկ եթե դուք հրաշալի հոդված եք գրել, ձեր աբստրակտը եթե վատ է եղա, ձեզ կարող են մերժել։ Նույնիսկ այս փուլում, հա։ Այդ գրախոսով նեգիցիան լսել հենց արևմտյան ամսագրերի, ընդ որ այդպիսի տարբերակ հնարավոր է, որ ձեզ մերժեն զուտ վատ աբստրակտի պատճառով, ընդ որ մեծ ուշադրություն ապետ դասնել։ Եվ աբստրակտ գրելիս էլի մեր մոտ շատ պատված թերություններից մեկն է, մոտավորապես նույն բանն են գրում աբստրակտում, նույն բանն է ինչ-որ ներածություն, հա, տեսնում են ներածությունը copy paste են անում, աբստրակտ են դարձնում իրանց, այդպեսի բան երբեք չանեք, աբստրակտը ուրիշ տեքստ է, ներածությունը ուրիշ տեքստ, կարող է որոշ մասը ամբողջությամբ նույնից են կարող ունենալ դրանք, ինչ կանել, ուրեմն առանց հապաղումների ու տողատակերյա պետք է, այնտեղ հղումներ բանը չի
Եթե հեղումներ ուզում եք փակ, փակագծերի մեջ, այսինքն, չգիտեմ, ապաստայլ կամ չիկագո սթայլ, այդ տիպի հողումներն ապրվում և ոչ թե տողատակի հողումներ, հա, հապաղումները չի կարելի, որտեղ անհասկանալի է դեռ, դուք պետք է հապաղումները բացատրեք, իսկ աբստրակտում չեք նստելու, հաստատ հապաղում բացատրեք։ Թերություններից մեկը էլի հանդիպող կամ շատ նեղ առնում աբստրակտը, այսինքն չի արտահայտում այն ինչ-ինչը, որ պետք է արտահայտի իր բանը չի կատարում իր դերը չի կատարում, էլի որը պետք է կատարի, նեղա ինչ-որ շատ փոքր ձևակերպումը, հատկապես եթե ասեցի, վերցնում են ներածության մի մասը, կոպի պեստ են անում, դարձնում են աբստրակտ։ Հա, ստացվում է շատ նեղ բան, դեռ չես հասկացել ինչի մասին է, ուսումնասիրություն ոնց էին անելու, ինչ էին անելու և պրծավ աբստրակտ։ Անհասկանալի։ Կամ էլ շատ ինչ-որ լայն սկսում են մի կես էջ ծավալ, համարյա մի էջ ինչ-որ սենց երկար բան գրել, որը ինքն անթույլացրելի, հա։ Ինչ պետք է լինի աբստրակտում ընդգրկված։ Պետք է ձեր հետազոտական խնդիրը լինի, պետք է շրջանակը լինի այդ խնդրի, հա։ Տեսական քննարկում, եթե կա եւ դրանից է բխեցրել ձեր խնդիրը, պիտի դրա հետ կապված լինի, այսինքն տեսական որոշակի տեսական բաններ ներկայացնելու, հա, ինչ տեսակետներ են եղել ձեր գիտության մեջ, ձեր հետազոտության վերաբերյալ, այդ թեմայի վերաբերյալ, որոնցից դուք եկել եք ինչ-որ խնդրի, այդ եք ներկայացնում, մեթոդաբանությունն է ներկայացնում, ոնց եք փորձել այդ խնդրի պատասխանը տալ, և որոշ դեպքերում արդյունքները գնալով ոնց հասկանում եմ, վստահ չեմ կարող ասել, որ հետազոտություն հանդիպել ինձ այս դրա վերաբերյալ, բայց իմ տպավորությամբ գնալով ավելի շատ են դառնում աբստրակտները, որոնց մեջ վերջնական արդյունքներն ու եզրահանգումը կա։ Այսինքն դուք եթե աբստրակտը կարծում եք, դուք դեռ հասկանում եք այդ հոդվածը ինչի մասին է, ոնց է այդ ինչի մասին հարցի պատասխանը տրվել և պատասխանը ինչպիսին է։ Այսինքն ու աբստրակտը կարդալով հասկանաք ամբողջ հետազոտությունը ինչ է ուզում ասել, հա, թե ինչպես ասե, հա, այդ արդեն պետք է տեքստը կարդաք, հա, եւ արդյոք ճիշտ է ասում, այդ արդեն պետք է տեքստը կարդաք, բայց միշտ հաշվի առեք այսպես, էլի որ մարդիկ սկզբում կարդում են վերնագիրը, հետո իրենք կարդում են աբստրակտը, հա, ըստ գրավչության բան, եթե դուրներն եկա վերնագիրը, կարդան աբստրակտը, եթե աբստրակտն է դուրներն եկա, կգնանք կարդան եզրակացությունը կամ քննարկումը, եւ դրանից հետո նոր կսկսեմ բուն տեքստը կարդալ։ Բարոբար մարդիկ այդպես են այսօր գիտական հոդված կարդում։ Այնպես որ այդ միշտ հաշվի առեք, որ այդ հաջորդականությամբ ձեր տեքստին ծանոթանա։ Բանալի բառերը, այլ շատ կարևոր բան է, հատկապես այսօրվա աշխարհում, երբ որ տեսանելիության խնդիր կա, հարյուրավոր, հազարավոր հոդվածներ են տպվում, յուրաքանչյուր տարի շատ մի քամսակներ կան, այդ հոդվածների մեծ մասը հավանաբար շատ քիչ մարդիկ են կարդում, այնպես որ դուք խնդիր ունեք ձեր հոդվածը տեսանելի դարձնելու։ Բանալի բառերի գլխավոր իմաստը դա է, այնտեղ պեջի բացածել ինչի մասին է ձեր հետազոտությունը, գիտակարգի ինչ-որ անուն գրել, մեր մոտ շատ հանդիպող թերություններից մեկն է, բացում ես, մեկ էլ տեսնում ես պատմական ուսումնասիրություն, չգիտեմ, բանագիտություն, այնպես ինչ-որ գրականագիտական, այնպես բանալի բառ չեն գրում, էլի ասենք, այն մարդը, ով բացեցի այդ ամսագիրը կարթը հասկանայի, դա ինչ գիտակարգի կարա լինի, էլի, օրինակ, բանալի բառով օրինակ գիտակարգի անուն չեն տալիս, էլի, կամ ուսումնասիրության ձևի, այնպես որ նախ եւ առաջ փորձեք հասկանալ դուք ոնց եք փնտրում այդ հետ, եթե մենք այդ արկղության շրջանակ կարդում եք այդ թեմայի վերաբերյալ հոդվածներ, ոնց եք դուք ման գալիս, ինչ բարերով եք փնտրում, հա, այդ բարերը կարող եք օգտագործել, եթե վստահեք, որ դուք այդ բարերով գտնում եք հոդվածներ, կարող եք shortlist կազմել այդ բարերի, փնտրել, տեսնել ինչքան լավ է գտնում։ Google Trends-ը կարող եք օգտագործել, դա կարգավորի ցույց է տալիս, թե ինչքան շատ են, ինչ բարերով են մարդիկ փնտրում։ Հա, արդյոք ձեր փնտրած բարերը բանն էլի, այսինքն trend-ային են, թե ոչ, այսինքն ինչքան շատ կա, ինչքան շատ են այդ բարերը փնտրում։ Միգուցե պետք է փոխել բարերը, մի քանի տարբերակ փորձեք եւ հասկանաք, որ
կա ավելի լավ տարբերակ, քան դուք մտածել եք։ Հա, ամենալավ ձևերից մեկը այլ հեղինակների բանալի բառերը օգտագործելն է, եթե դուք գիտեք, որ այդ հեղինակը գրում այն թեմայը, որ դուք եք գրելու, իր հոդվածներում կայան բանալի բառերը, դա արդեն կարող եք օգտագործել։ Կարևորը բանալի բառերը եւ վերնագրի մեջ օգտագործել։ Վերնագրի մեջ կարող մի հատ լինել սկզբում, փորձեք օգտագործել։ Եվ աբստրակտում ունենք մի երկու հատ։ Դուք գտնեն, այսինքն poisk եթե տան, ինչ որ միտեղ կբերի այդ բառերով։ Եվ նաեւ տեքստում, բայց հանկարծ շարաշահեք, որովհետեւ եթե շատ եղան այդ փնտրող հարկերը, դա դիտարկում են բան էլի, որպես չափազանց շատ օգտագործվող բան, ուզում եք տեսանելի դարձնել, ինքը հանում անթարապես փնտրելու ցանկերի միջից։ Այնպես որ դա նույնպես հաշվի առեք, հա։ Ինչեմ իշում, ինչ որ քանակ կար, քանակ թե տոկոս կար մոտավորապես տեքստի ամբողջության, հա, եւ բառերի, որ կարող ես օգտագործել, հա, նույն բառերը շատ այդ տեքստում, ըստ դրա Google-ը օրինակ որոշում է ձեր տեքստը ցույց տա թե չէ, ու որտեղ ցույց տա։ Հասնելով ներածությանը, էլի շատ կարևոր է ներածությունը ճիշտ սկսել, որովհետեւ էլի այստեղ, այս փուլում ձեր հոդվածը կարա մերժվի։ Աբստրակտը եթե լավ գրեցիք, ներկայացրեցիք, ներածությունը ըստ էության մուտքն է ձեր հոդվածի եւ պետք է ձևակերպված լինի, որ հնարավորինս համոզվի, որ ձեր ուսումնասիրությունը արժի ունի հոդվության կամ արժի կարդա։ Նայեք, եթե ամսագիրը, ինչ էի ասում, կարևոր է սկզբում գտնել ամսագիր, հետո նորը նստել սկսել գրել հոդված։ Եթե օրինակ ամսագիրը նվիրված է ինչ-որ մեկ երկրի վայրի, հա, ճարտարապետական վայրի ուսումնասիրությանը, հա, մշակույթին տվյալ, հա, այդ դեպքում դու կարող ես սկսել խնդրից, ներկայացնում ես սկզբում խնդիրը, այսպիսի, այսպիսի բան երևույթ կա, հա, ես կարծում եմ, որ արժի ուսումնասիրել սա, եւ այլն, եւ ես հոդվածում կփորձեմ դա ուսումնասիրել։ Ներկայացնում ես սկզբում խնդիրը, իրավիճակը, հա, իսկ եթե օրինակ հոդված բան ամսագիրը նվիրված է որոշակի գիտակարգին, ասենք առաջին դեպքում չգիտեմ, կարող է Կովկասյան ինչ-որ ուսումնասիրությունների հոդված լինել, հայագիտական ուսումնասիրությունների հոդված լինել, հա, այդ դեպքերում քննից պետք է սկսել։ Այն դեպքում, երբ որ ամսագիրը նվիրված է որոշակի գիտակարգի, հա, կամ թեմայի է նվիրված, երբեք մի սկսեք քննի ձևակերպումից, որտեղ ոչ մեկին հետաքրքիր չի, թե Հայաստանում ինչ է տեղ ունենում։ Եթե դուք սկսում եք պատմել Հայաստանում կա այսպիսի ինչ-որ խնդիր, ես նստել եմ սկսել եմ ուսումնասիրել, դա ինձ մարդիկ կասեն, ես դա հետաքրքիր չի։ Ես հետաքրքիրը թե քո ուսումնասիրած խնդիրը ինչքանով է ներդրում անում մեր գիտակարգի կամ մեր հնարկումից։ Այնպես որ եթե դուք տեսնում եք ինչ-որ գիտակարգային ամսագիր կամ ուղղությանը նվիրված ամսագիր, օրինակ, չգիտեմ, քաղաքին նվիրված ամսագիր, քաղաքի ուսումնասիրությունները, վերջերս կոնֆերանս արեցինք քաղաքի վերաբերյալ, եւ եթե օրինակ այդ ամսագրերը, որոնք նվիրված են քաղաքի ուսումնասիրության, մենք հոդված ուղարկենք, մենք դրա քննարկում հոդվածը պետք է սկսենք, ներածությունը պետք է սկսենք տեսական քննարկումից, որ նվիրված է քաղաքին եւ որը առնչվում է մեր քննքին։ Այսինքն տեսությունից կգնանք քննքին, որտեղ այդ ամսագիրը կարդացողը հետաքրված է քաղաքի ուսումնասիրությունը, ոչ թե Հայաստանը։ Իրենց չի հետաքրքրում Հայաստանը կամ այլ բայց քննքին Հայաստանի մեջ չի, էլի։ Իրենց հետաքրքրում է այդ այն սուբյեկտը, որը իրենք ուսումնասիրում են։ Այնպես որ քննարկումը սկսվում է այդպես։ Ներածության մեջ մեծ ամենակարևոր ձեր խնդիրը պետք է ձևակերպեք գիտական, հա։ Էլի շատ մեծ թերություն է, որ չգիտեմ ասացի սկզբում թե չէ, որ կոնտրայնացված չի էլ մեր գիտական հրապարակումների մեծ թվար հատված նկարագրողական ինչ-որ բան, որևէ խնդիր տակը դրած չի։ Ինչի՞ է կարևոր, այս ինչ բանը ուսումնասիրել, հա։
պետքա դու կարևորություն ցույց տաք, պետքա համոզեք մարդկանց, որ այս որ այս մի բանը, որ ես ուսումնասիրում եմ, դա արժեք ա կրում գիտական, հա, արժ պետքա ուսումնասիրել։ Ինչը ցավոքը շատ դեպքում մեր մոտ բացակայում է, ուսումնասիրում են երևույթներ, որ ընդհանրապես կարևոր չեն, կամ էլ նկարագրում են զուտ, որևէ խնդիր տակը դերած չի։ Կա երկու տարբերակ խնդիրը ձևակերպելու, կամ խնդրից ենք գնում տեսություն, սկզբում խնդիրն ենք ձևակերպում և հետո ենք գնում տեսական քննարկում, հա, տանում տեսական քննարկում, դա կամ ընդհակառակը տեսությունից են գալիս խնդիր։ Երկու ձևն էլ ընդունելի է, երկու ձևով էլ հնարավոր աշխատել, բայց այլ մասում հասկացեք մոտավորապես ինչ տեսակի ամսակի ուղարկելու ձեր հոդվածը, էլի։ Եվ ամենակարևոր բաներից մեկը, փորձեք վերջում դրել ներածությունը։ Կարող է լինեն դեպքեր, երբ վերջում չգրեք, բայց հավատացնում եմ ձեզ, որ լավ է, երբ վերջում է գրում ներածությունը, որովհետև լիքը բաներ դեռ ձեր համար ճշտելու կլինեն, դեռ փող կփոխվեն, նաեւ որ վերջում գրելը ավելի ճիշտ տարբերակ է։ Ոնց կարելի է քնդիր ձևակերպել գիտական, էլի եմ ասում, սա շատ մեծ թերություն է և բաց է մեր մոտ, որ չեն կարողանում մարդիկ ինչ-որ խնդիր ձևակերպել։ Արժե արդյոք այդ ինչ-որ բանի մասին գրել, թե չէ։ Ասենք ամեն ինչ մասին գրում են, ինչ-որ մի բան որոշում են, որ պետք է գրեն, նստում սկսում են գրել։ Այդպես չի գիտության մեջ, այն ինչը դու գրելու եք, պետք է արժեք ներկայացնել իրանից գիտության համար, ու պետք է նորույթ պարունակի, հա։ Դուք չեք կարող դնել ինչ-որ մի բան, պատմել և որոշել, որ գիտության զբաղվեցիք։ Ձեր առածը պետք է նոր բան լինի։ Օրինակ, ոնց կարելի է խնդիր ձևակերպել։ Ձևերից մեկը կարող է լինել պրակտիկ խնդրից գնալ, հա, սկսել պրակտիկ խնդրից։ Դա ինչ-որ փոփոխություններ կարող է լինել, հա, գիտեմ, օրինակ կորոնավիրուս եղավ, կորոնավիրուսից հետո, օրինակ, մարդկային հարաբերությունների վրա ոնց ազդեց դա, հա, ինչը փոխվեց, ինչ-որ ասպեկտ գիտեք, որը փոխվել է, դա արդեն գիտական խնդրի թեմա է, էլի, դու կարող դա ուսումնասիրել, այսինքն դա հետ արքիր արդեն։ Կոնֆլիկտներն են շատ հաճախ, կոնֆլիկտային բաներն են, անհամաձայնություններն են լինում գիտական խնդրի թեմա, կամ ինչ-որ տարածված խնդիրներ, հա, տարածում ունեցող քննարկվող խնդիրներ։ Դու գիտեք, որ Հայաստանում շատ օրինակ քննարկում, չգիտեմ, անվտանգության հարց և ուրիշ հարցեր, հա, կարող եք դա վերցնել, տարածումը վերցնել որպես կրիտերիա և ասել, որ հանրության շրջանում քննարկում և փորձում ենք հասկանալ, օրինակ, ինչ այդանից է քննարկումը ներկայացնում, որոնք են պատճառները, դա արդեն թե ինչը կուսում, որ ասպեկտը ուսումնասիրեք, դա արդեն խնդրից է կախված, որը դուք կդնեք դրա մեջ։ Այլ ուսումնասիրություններից կարող եք խնդիր դուրս բերել, սա շատ տարածված է, ամենատարածված ձևերից մեկն է, նոր գիտական ուսումնասիրություն անելը, դուք անպայման չի հեծանի փորին եք, էլի, երբ որ դուք ինչ-որ ուսումնասիրություն եք անում, դուք կարող եք հենվել արդեն արված ուսումնասիրությունների տվյալների վրա և շարունակել ընդդեր ձևակերպած խնդիրը, կարող է լինի կիսատը կամ պատասխան լինի, որը նորից նոր հարց բարձրացնի, հա, չգիտեմ, օրինակ, վերջին մեկ տարում Հայաստանում ինքնասպանությունների թիվը աճել է, գիտական խնդիր է, ինչի է վերջին մեկ տարում առաջացել, ավելացել ինքնասպանությունների թիվը Հայաստանում, հա, դա կարելի է սկսել ուսումնասիրել, չգիտեմ, քաղաքացիական բաների թիվով, մահացությունների թվով, ոչ թե հիվանդանալու, այլ մահացությունների թվով, հենց Հայաստանն առաջին տեղն է զբաղեցնում աշխարհում, էլի գիտական խնդիր, ինչի է Հայաստանը զբաղեցնում առաջին տեղը այդ մահացությունների թվով, հա, երբ որ հիվանդությունների թվով առաջին տեղում չի, նույնիսկ առաջին տասնյակում չի։ Այլ հոդվածներ որ կարդաք, քննարկում հատվածը հենց ձեզ կարահուշի, դուք ինչ կարող եք ուսումնասիրել, հա, քննարկումը, որովհետև ասելու են սահմանափակումների մասին, որ ունեցել են հեղինակները,
Դա ձեզ կարող է նոր իդեա ներտալ, կարող է ինչը կարող է ուսումնասիրել, ոնց կարող է շարունակել այնտեղ քննարկված թեման, հա, կամ խնդիրը։ Մյուս տարբերակ տեսությունից խնդրին կա, հա, տեսական քննարկում կա, ինչ-որ երևույթների մասին, պետք է հասկանալ, որ տեսությունները դրանք վերացարկված կամ ընդհանրացված գիտելիք են ինչ-որ երևույթի մասին, հա։ Եվ մենք գիտության մեջ միշտ կանգնած ենք, ասես ասած, հասկաների ուսերին, այն առումով, որ մենք երբ որ ուսումնասիրություն ենք ինչ-որ կատարում, թեմայի վերաբերյալ, հա, արդեն կան այդ թեմայի կամ խնդրի վերաբերյալ, դա պետք կարելի է պահանջապել, կարող են լինել թեմայի վերաբերյալ ուսումնասիրություն եւ խնդրի վերաբերյալ, որոնք կարող են չհամընկնել իրար հետ, էլի չխաչվել։ Ուսումնասիրություններ կան արդեն արված։ Երբ որ դուք սկսում եք ինչ-որ բան գրել, բան ուսումնասիրել, մի մտածեք, որ դուք առաջին մարդն եք, որ դա անում եք, այս մեր հայ գիտնականների խնդիրներից մեկն է, որ համոզված են, որ շատ ունիկալ գործ են անում։ Նույնիսկ ասում են, որ մենք շատ բան ենք, ինչ-որ յուրահատուկ բան ունենք, և դրա համար չենք կարող, օրինակ, համաշխարհային գիտության մեջ ինտեգրվել և այլն։ Այն, ինչ դուք ուսումնասիրում եք, դրա վերաբերյալ, էլ եմ ասում, կամ խնդրի մակարդակում, կամ թեմայի մակարդակում դիք ուսումնասիրություններ կան արված, որոնցից դուք կարող եք տեսնել մի բան, ձևակերպել որպես խնդիր, հա։ Չնայած մեր մասնագիտությունը հակառակ մոտեցում ունի, մենք գնում ենք արգելագետների մասնախոսքը, չնայած ոնեք սոցիոլոգները այդպես շատ ծիրում են, հա, ու այնտեղ դիտամ, օրինակ, շատ բան կան, կարող եմ օրինակներով ասել, բայց երբ որ տեսական քննարկման մասին խոսեմ, կասեմ, գնում են, սկսում են փորձել տեսությունը հաստատել կամ հերքել կամ բաց լրացնել։ Ինձ ձեր քանդի, եթե դուք գիտեք տեսական քննարկում, հա, եւ մտածում եք, որ կարող եք հայաստանյան նյութ օգտագործել ուսումնասիրություններ անել, ինչ որ այդ թեմայով թույլ է տալիս դածել, դու կարող ես կամ այդ տեսությունը երկել, կամ հաստատել, կամ ինչ որ բաց լրացնել, հա, այնտեղ կա ինչ որ բան, որը դեռ քննարկված չի, օրինակ դուք տեսնում եք, որ Հայաստանում կա նյութ, որը կարող եք օգտագործել, կամ ձեր հավաքած նյութը կարող է նպաստել, որ դուք ինչ որ մի բան ավելացնեք այդ տեսության բացի մեջ։ Հա, այնպես որ տեսությունից կարող եք գալ դեպի խնդիր, այս տարբեր, այս երկրորդ տարբերը, ոնց ձևակերպել գիտական խնդիր։ Սա գրում է ներածության մեջ, ձեր խնդիրը պետք է լավ ձևակերպված լինի ներածության մեջ, շրջանակը, հստակ, ինչի մասին է խոսքը, շատ կոնկրետ, ոչ մի abstract ձևակերպում, մի քանի բան, քանի դնել մեր մոդելի տարածված թերություններից մեկը, որ մի քանի խնդիր են դնում, ինչ որ բանի փոփոխություն են քննարկում, հետն էլ ինչ որ մի հատ ուրիշ բան են քննարկում, փոփոխության հետ իմաստ են քննարկում, իմաստ հետ ինչ որ այլ բան են, ժողովրդագրություն են քննարկում, չգիտեմ, խառնում են ամեն ինչ իրար, այնինչ պետքա, եթե նույնիսկ մի երկու խնդիր եք դնում, հա, որոնք կապակցված են, դուք հասկացել եք, որ կապված են, դա լավ պետք է հիմնավորեք, էլ է։ Հա, մեկ էլ մոռացա ասել, այս ամեն ինչ ինչ որ այսօր սեմինարն ասում եմ, այս ամեն սլայդը իրականում մի ամբողջ դասախոսություն է, էլի, նա ամբողջ դասախոսության նյութ է, այնպես որ շատ սահմանափակ ամեն ինչ ասվում այսօր, լիքը բաներ կա, որ չեմ կարող ասել եւ դուրս կմնա բնականաբար, բայց գոնե ներածության մակարդակում կիմանաք էլ ինչի մասին է խոսքը։ Սովորաբար ներածությունից հետո գալիս է տեսական քննարկ շրջանակը, theoretical framework, այդպես է գրվում, կամ գրականության քննում, literature review։ Ինչպես ասեցի արդեն, յուրաքանչյուր թեմայի կամ խնդրի վերաբերյալ կան բազմաթիվ աշխատանքներ, որոնք դուք պետք է ներկայացնեք ձեր աշխատանքում։ Այսինքն, եթե դուք ուսումնասիրություն եք արել,
Հետո գնացել եք, կարդացել եք, տեսել եք նույն թեմայով կան արված ուսումնասիրություններ, դուք պետք է փորձեք մատուցել այդ ամեն ինչը ձեր աշխատանքում։ Բայց դա չի նշանակում, որ պետք է գա թվարկել այդ աշխատանքները, որոնք կարդացել եք։ Շատ հանդիպորտերություններից մեկը հայկական գիտական հոդվածներում նույնիսկ դրսում տպագրված, այնա, որ իրանք սկսում են պատմել, թե ինչ են կարդացել իրենց հետազոտության թեմայի վերաբերյալ։ Նրան պատմում են, հետո սկսում են ինչ-որ նյութ քննարկել։ Հետո որ նյութը սկսում են իրանք քննարկել, վերլուծել բան, մեկ էլ հետո վերադառնում իրանք գրականության քննությունը, տեսնում ես, կապ չունեն իրար հետ ընդհանրապես։ Ասենք, հա, թեմային առնչում որևէ կապ չկա իրա քննարկած նյութի հետ եւ այն գրականությունը, որ ինքը վերել է։ Այն այդ գրականությունը, որ քննարկում է, պետք է ինչ-որ նպաստի էլի, ինչ-որ կապվածություն ունենա իր քննարկած խնդրի, վերլուծության հետ եւ երզահանգման հետ։ Այդ հաշվի առեք։ Այնպես որ եթե դուք անում եք literature review, որը էլի շատ դժվար գործ է, մի մտածեք, որ մի քանի հատ գիրք է կարդալու, սկսելու եք, ասենք, չգիտեմ, հոդվածի մի երկու էջը շարադրել, էս ինչ բաները կարդացի, հա՞։ Լավագույն ձևերից մեկը կապ ստեղծել ձեր ուսումնասիրության քննարկված խնդրի եւ տեսության մեջ, ելի եմ ասում, բաց կամ բացել գտնելն այդ տեսությունների մեջ։ Եթե ինչ քննարկեք, պետք է ձեր խնդիրը ցույց տա, որ ինչ-որ բան ավելացնելու է այդ քննարկման մեջ, կամ ինչ-որ բան հաստատելու է, ընդեղ արդեն ասված։ Հա, փորձեք ամփոփել ձեր կարդաց աշխատանքները, գտեք ընդհանուր ինչ-որ սկզբունքներ, որ կա։ Այդ տեսությունները կարող եք համադրել իրար հետ, չէ՞, կարող եք առանձնացնել որոշակի խմբերով։ Չգիտեմ, օրինակ ես ծեսերի ուսումնասիրությամբ եմ զբաղվում, թաղման ծեսերով մասնավորապես, եւ կան բազմաթիվ տեսություններ, քննարկումներ ծեսերի մասին, որոնք կարող եմ օգտագործել ուսումնասիրությունների մեջ, հա, օրինակ Էմիլ Դյուրքեմը ժամանակին ասում էր, որ ծեսերը եւ կրոնական առողությունները ընդհանրապես տոները նույնպես համախմբում են մարդկանց, իրենց նպատակն էն, որ մարդիկ միասնականություն զգան, հա, բայց օրինակ դրան հակառակ կան ուսումնասիրություններ, որոնք քննադատում են այդ տեսությունը, դա ծեսությունն արդեն, հա, ինքը աբստրակտ մակարդակի դիտելիք արդեն հանրության մասին, համեշակույթի մասին։ Կա քննադատություն, այնակ կա քննադատություն, որ այդպես չի համախմբում հանրությանը, որովհետև, չգիտեմ, դասակարգային ընդեղ բաժանում կա, եւ այդ բաժանումը շատ վառ ապահովություն ու ապացուցում ավելնակ ծեսերի կամ տոների ժամանակ։ Դա քննադատություն, որ ամբողջ հասարակությունը չի տոնում, տոները մարդիկ կա իրանց ընտանիքներում են տոնում, հա, այդ դեպքում ոնց է ստացվում, որ համախմբում է մարդկանց, հա։ Կա նաև բանը պաշտպանող տեսակ, որ գիտափորձեն արել, ցույց են տվել, որ տոների ժամանակ մարդիկ ավելի այսպես pro-social, ավելի օգնել մարդիկ։ Բազմաթիվ քննարկումներ կան, էլի, այդ մի խնդրի վերաբերյալ, հա։ Դուք երբ որ կարդաք այդ ամեն ինչը, պետք է ներկայացնեք համապարտակ, էլի, այսինքն կա ինչ-որ քննադատություն, քննադատությունը ցած դիրքավորում ունի, հա, այդ դասակարգայինը մարքսիստական հիմքն է, օրինակ, հա, մյուս քննարկումը հասարակության արդեն ավելի փոքր կլաստերներն հաշվի առնում, հա, եւ այլն, էլի, այսինքն պետք է չպետք է ուղղակի նստեք պատմեք, որ այս մարդիկ այդ բաները գրեցին, հիմա ես ուզում եմ ելի նույն բանի մասին գրել։ Պետք է այն ինչ որ դուք կարդացել եք, դա շատ լավ ամփոփ է, էլի։ Դա նույնպես վերլուծական աշխատանքա եւ ինտելեկտուալ աշխատանքա ենթադրում։ Ինչպես ասացի, կապատով կապահովել, իսկ ընդհանրապես տեսություններ հնարավոր է, սնամասին շատ եմ խոսում, որովհետեւ տեսություններ շատ եմ սիրում, հնարավոր է օգտագործել տարբեր մակարդակներում։ Դուք կարող եք օգտագործել համգիտական խնդրի ձևակերպման համար, համ մեթոդաբանության ընտրության համար, համ նյութը քննարկելուց ձեր, համ փաստարկման մեջ կարող եք օգտագործել, համ ձեր եզրակացության գալուց կարող եք օգտագործել, ասել այն, որ այսպիսի աշխատանքներ կան, որոնք նույնպես
այսպիսի մի բան է ընդհանրում եւ այլն, էլի, այսինքն տեսությունները հնարավոր է օգտագործել շատ տարբեր մակարդակներում հատվածում, միտեր չի դա օգտագործվում, էլի։ Իրանք ընդհանրապես կոնցեպտներ են, որոնք մեզ օգտագործում օգնում են բացատրել ինչ-որ երևույթներ, հա։ Իրանք օգտվում են, որ դուք այն նյութը, որը քննարկում եք, որը հավաքել եք, փորձում եք բացատրել կամ մեկնաբանել, իրենք օգտվում են դա ձեզ անել ավելի լավ, ավելի հարուստ լեզվով, այսպես ասած։ Հա։ That contributes make a mess դեպքում, հասարակագիտության դեպքում, եւ հումանիտար գիտության դեպքում այնա, որ տեսությունները մեծ մասը ստեղծվել են արևմտյան երկրներում, այդ հասարակություններում արված ուսումնասիրությունների վրա, եւ շատ դիկը բաներ իրականում չի բռնում, չի համընկնում, ինչ որ խնդիրները առաջանում, երբ որ դու փորձում ես դեսնել, կիրառել Հայաստանի դեպքում օրինակ, ինչը չի նշանակում, որ մենք շատ ունիկալ ենք, ուղղակի նշանակում է, որ մենք անցել ենք պատմական եւ սոցիալական ուրույն ճանապարհ, հա, մենք օրինակ ինձ ես ինչքան նկատում ուսումնասիրություններ ամենաշատը գալիս է մենք ասում, որ հետ խորհրդային երկրները գրեթե բոլորը շատ նմանատիպ պրոցեսների մեջ են, պրոցեսներով են անցնում։ Եվ օրինակ եթե լինեին լավ հետազոտողներ, ովքեր ձևակերպած լինեին հետ խորհրդային անցումները, փոփոխությունները, հասարակությունները, մշակույթը, տնտեսությունը, քաղաքականությունը եւ այլն, այդ ամեն ինչը ավելի օգտակար կլիներ մեզ, ավելի անկանոն նման ամեջ այն պրոցեսները, որ մենք մտածում ենք, հա, ավելի լավ կբացատրեն, քան արմատյան երկրներում ազատ ուսումնասիրությունների իմաստով ստեղծված տեսությունները։ Դե ցավոքսպի այդքան տեսականացված չի եւ քննային ասած չի մեր իրականությունը։ Մեթոդաբանությունը, ինչպես ասացի, շատ կարեւոր եւ ելի բաց թողնված ասպեկտը հայկական գիտական ուսումնասիրությունների մեջ, կարա լինի գիտական հոդված, որը չի ներկայացնում մեթոդաբանություն։ Չնայած այսօր արդեն այդքան էլ չէ, բայց կան հոդվածներ, որոնք քննարկում են անում բանի, հա, տեսության քննարկում են անում, իրենք մեթոդաբանություն չեն գրում ընդհանրապես։ Բայց եթե դուք որոշակի նյութ եք հավաքել եւ փորձում եք ներկայացնել, վերլուծել, ներկայացնել այդ նյութը, ուրեմն ձեր մեթոդաբանությունը պետք է գրված լինի։ Դա ցույց է տալ, մեթոդաբանությունը գրում են, այդպես ասում են, բայց իրականում մի քիչ խնդրահարույց է։ Մեթոդաբանությունը գրում են նրա համար, որ եթե դուք եկել եք ինչ-որ եզրահանգման, ձեր ներկայացնելու ուրիշ հետապնդող, եթե նույն մեթոդաբանության աշխատած ձեր նյութի հետ, ինքը նույնպես պետք է գա նույն եզրահանգման, հա, այսինքն գիտական վալիդության հարցն աստեղ դուրս գալիս։ Ուղղակի ամբողջ խնդիրն է, որ կրկնելով են, էլի, ցույց տալիս գիտության մեջ, այդպես ընդհանրապես ոնց են ցույց տալիս, որ ինչ-որ բան ճշմարտացիա, թե չէ, ասենք կարող է նույն կրկնելուց նույն արդյունքն ստանալ, էլի։ Ուղղակի ամբողջ խնդիրն է, որ սոցիալական գիտությունները չունեն այդ բարձր աստիճանը, էլի, կրկնելության այդ բավականին քննարկված թեմա է իրականում, եւ ուսումնասիրություններ կան դրա վերաբերյալ, մոտ 60% է կանցնում, էլի, սոցիալական գիտությունների դեպքում այդ կրկնելության աստիճանը, այնպես որ դժվար է ընդհանրապես մարդկանց հետ գործ հոգեբանությունը ընդհանրապես 40% է եւ շատ դժվար է իրականում հոգեբանական էքսպերիմենտների ընդամենը 40% հնարավոր է կրկնել նորից նույն արդյունքներով, էլի։ Շատ քանթեորիա չի ընդհանրապես մարդը հաշկատել, էլի, սա օբյեկտներ չեն մարդի, հնարավոր չի օբյեկտիվիզմ ապահովել, հա, բայց գիտությունը ունի մոտեցում, էլի, որոշակի ճշմարտության հասնելու եւ պետք է հետևել դրան, հա, պետք չի դա ինչ-որ իմացաբանական մեթոդներ ասել, ամեն ինչ բանա սուբյեկտիվ է, եւ ես կարող եմ ինչ-որպես քիչ մեկնաբանել եւ ասեմ, որ այսինքն շատ տարածված է պոստմոդեռն ժամանակաշրջանից սկսած իմ մոտեցումն այն է, որ գիտությունը ունի
իր ապարատը մշակված, որը թույլ է տալիս մարդուն որոշակի խնդիր ուսումնասիրել եւ այդ խնդիր եւ այն ձեւը, որը ինքը ուսումնասիրում է հետո գտնվում այդ խնդիրը, բերում է իրեն որոշակի գիտելիք են ստեղծում, որը ավելի շատ բան ասում այդ երևույթի մասին, քան մարդ կարող է իմանալ, եթե չուներ այդ ապարատը եւ չէ ուսումնասիրում, հա։ Իմ մտածումը այն է, թե եթե այնպես կոդը դա ձևն է, որով մենք ուսումնասիրում ենք այդ ամեն ինչը, որով աշխատում ենք։ Մեթոդաբանությունը դա մեթոդների ամբողջությունն է, հա։ Ես շատ այստեղ խորանալ, բայց չեմ կարող, այստեղ շատ հետաքրքիր թեմաներ կա, իրականում շատ լավ սխեմաներ կան, ոնց աշխատել, ինչ-ինչ այդ համադրել, հա։ Բայց ուղղակի կասեմ, որ ընդհանուր առմամբ կա 3 մեթոդի ձև, եւ ինչ որ վերաբերում է սոցիալական գիտություններին, դա քանակական մեթոդաբանությունն է, երբ որ մենք ուսումնասիրում ենք քանակական տվյալներ եւ վերլուծում ենք դրանք, այսինքն դա վիճակագրությունն է, հա, թվերի հետ աշխատելն է, դու կարող ես տեսնել այնտեղ շատ բազմաթիվ հրապարակումներ, որոնք ինչ-որ թվեր են ներկայացնում, վիճակագրություն են ներկայացնում, դա աշխատանքի քանակական մեթոդաբանություն է։ Որակականը իրանից ենթադրում է ավելի շուտ ուսումնասիրություն, ոչ թե քանակի եւ թվերի հետ կորտունանալ, եւ այստեղ շատ ուսումնասիրողներ ընկնում են ինչ-որ թակարդների մեջ, փորձում են որակական մեթոդաբանությունը քանակականի սկզբունքներով վերլուծել կամ աշխատել, սկսում են թվեր հարձակել որակականի մեջ, որակականի մեջ թիվ սկսեցիք հարձակել, դուք տեղափոխվում եք քանակականի փիլիսոփայության մեջ, որտեղ ասենք չգիտեմ, statistical significance կա, բան կա, ասենք դուք չեք ապահովում այդ ամեն ինչը, բայց սկսում եք այդ մոտ այդ աշխատել որակականի մեջ, հա, այդպես չի կարելի անել, պետք է առանձնացնել դրանք, որակական տվյալներ ուսումնասիրում են այդ ձևով, ավելի ոչ դետերմինիստական են, քան քանակական տվյալները, հա, ավելի մի քիչ մեկնաբանողականության վրա հենված մեթոդաբանություն է որակական մեթոդաբանությունը, եւ իմ գիտակարգը տենց ամենա սոցիալական գիտության մեջ իր ստեղծման պահից եւ հետագա զարգացումից անցել է, կարելի ասել մեծ մասամբ այդ ճանապարհը, որակական մեթոդաբանությունների հիմնականում մարդագիտները կամ մարդաբանները սոցիալական կիրառում։ Կա նաեւ քառը, այսպես ասած, միքս մոտեցումը, երբ որ կիրառվում է երկու մեթոդաբանությունն եւ քանակական եւ որակական, բայց ելեմ ասում, ոչ թե ուսումնասիրում վերլուծում եք քանակական տվյալը որակապես կամ որակական տվյալը քանակապես, այլ հավաքվում է ինչ-որ քանակական տվյալ, դրանից դուրս է բերվում ինչ-որ խնդիր, հետո որակական ուսումնասիրություն արվում կամ հակառակը որակական տվյալներ կան, եւ դրանից փորձում է հետագայում, ասենք, քանակական ուսումնասիրություն արվել եւ այդ տվյալները ավելացվել, հա։ Այնպես որ այդ մոտեցումը նույնպես կա, եւ որ փոլը երկուսը կիրառվում է, իրար հետ շատ վիճում, կրվում, իրար ծեծում են առավոտի ծիլիկուն, են մեկնեսի մեկնեսի սուբյեկտիվիզմի մեջ, մեկնեսում է եղծ օբյեկտիվիզմի մեջ եւ այլն, բայց ամեն դեպի դա տեղ ունի, որ ուսումնասիրություն իրականում ունի իր դու եւ ուժեղ կողմերը, չկա բացարձակապես լավ անքննադատի հետ կա ազատ ուսումնասիրություն, որը հետևում է մեծ մեթոդաբանության սկզբունքներին, եթե հետևում է ու անում այն, ինչ դրան համապատասխան, ինքը կարելի ասել վստահելի է, հա։ Եմ ասում, չեք կարող համ որակական միտքով հավաքել, համ քանակական, ու կարող եմ ասեմ, որ շատ-շատ բան գալիս է, կարող է կախված լինել ձեզանից, որպես հետազոտող դու կարող ես հարցը մի ձևակերպել, ստանալ մի ուրիշ բան, մի ուրիշ ձևակերպել, լավ ուժն ստանալ, դե շատ մեծ անդեղ, բայց ես ասում եմ, թե ինչ-որ սուբյեկտ բանը, ահաբեր բանը, ծայրայ սուբյեկտիվիզմի մեջ, որ մենք ինչ ուզենք կգրենք, օբյեկտիվ իրականություն չկա, հետ ստիս լավ տեղ չի տանում։ Ընդհանրապես մեթոդները բաժանվում են էմպիրիկ ու անալիտիկ մեթոդները, հա։ Էմպիրիկ մեթոդները նրանք են, որոնք մեզ օգնում են հավաքել որոշակի տվյալներ, երբ որ մենք անում ենք գիտական ուսումնասիրություն, մենք գնում ենք ինչ-որ հավաքելու հասարակությունից, մարդկանցից,
հումանիտար ու սոցիալական գիտությունները դա մարդկանց մասին գիտությունները։ Մենք պետք է գնանք որոշակի տվյալներ հավաքենք։ Չենք կարող նստել որ սկսել գրել այդ միջոցին բան։ Առաջին քայլը դա պետք է դառնա, հա։ Ու առաջին քայլը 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 որ մենք օգնում ենք ստանալ ինֆորմացիա, որը մենք հետո վերլուծենք, դասնենք գիտական ուսումնասիրություն։ Իսկ անալիտիկ մեթոդները, մեթոդները որոնք օգնում են մեզ եթե մենք անվանում ենք տեսական մեթոդներ, հա, օգտվում են աշխատել այդ հավաքած նյութի հետ։ Հա, ու պետք է իրար համահունչին են, այլն ասում են շատ լավ կնցքամա կա, որ ցույց տայ կհասկանայք այդ շատին։ Ես շատ եմ սիրում այդ մեթ թեյբլ կա, որ ցույց տալի տարբեր մեթոդաբանություններ ոնց են իրար հետ առնչվում, էլ ինչ առնչության մեջ են։ Հա, սրանք իրար հետ կապված են, այսինքն եթե դու գնացել ես հավաքել այդ էլեմ ասում հաճախական տվյալներ գնացել եք 200 հատ անկետայի գրացել եք եկեք ու որոշել եք որ պետք է սկսեք դա որակապես վերլուծել, հա, դա արդեն խնդիր է առաջացնում, որտեղ դուք որակական տվյալ չեք հավաքել, որակականին հատուկ այդ խորությունը որ չէր անկետան հնարավոր այդ մեջ կորանալ դրանց պատճառները հասկանալ, հա, նույնն էլ որակականի բանով, եթե դուք գնացել եք 20-10-20 կամ նա հարցազրույցի կարևորական, հետո գալու եք սկսելու եք հաշվել, որ քանի հատ հարցազրույցի մեջ քանի հատ է ցույցի հնարավորության։ Այդ թվերով աշխատելը ռելևանտ չէ, էլի, ձեր բանալին։ Ասացի, empiric մեթոդները վերաբերում են մեր հավաքած նյութին, ո՞նց ենք հավաքել, ի՞նչ նյութ ենք հավաքել, որ ինչ կընտրել այդ նյութը։ Հա, այդ հարցերի պատասխանները պետք է տվել։ Պետք է հստակ ու բաց մաչելի պարզ ասել, ինչ նյութի հետ եք մենք դուք աշխատել։ Հատկապես արևմտյան գրախոսների համակարգերը կարող են դες պահանջել նյութերի իրականացումը։ Այնպես որ հաշվի առնելով որ դրանք կապել հնարավոր չի։ Կամ ու շատ ու հետևանքներ կարող ունենալ։ Հա, կարող է սա լինելու այն արխիվային աշխատանք, կարող է արխիվում ինչ-որ փաստաթղթեր ուսումնասիրեք, կարող է գիտեմ օրենս դրական, եթե ինչ-որ բան եք ուսումնասիրում կամ առնչվում ա դա նկարիքներ ուսումնասիրեք, ինչ-որ փաստաթղթեր հավաքեք, հա, կարող է հարցումներ անել, եթե քանակական են, հարցազրույցներ վարել, եթե որակական են, դիտարկումներ անել, հարցազրույցներ անել, անհամեմատ տարածով մեթոդներից մեկն է ապահովության։ Ինչ վերաբերում է անալիտիկին, երբ խոսքը ընդհանրապես պետք է պատանջեն երկու բան, որը ինչ մարդիկ են անում։ Առաջինը վերլուծությունն ու բարդապետությունն է։ Մարդիկ միշտ կամ շատ հաճախ որոշում են, որ իրենք եթե ինչ-որ նյութ են հավաքել, ենք միանգամից կարող են դա մեկնաբանել։ Եվ որ գիտնականը սկսում է շատ աշխատել, իր մոտ զարգանում է որոշակի ինտուիցիա, ասենց ասած, մեկնաբանելու ինտուիցիա։ Ինքը սկսում է կարողանալ արագ նյութի, երբ որ ինչ-որ նյութ է տեսնում, ինքը սկսում է կողնորոշվել այդ նյութի մեջ եւ հետապատասխաններ տալ, հա։ Բայց ելի եմ ասում, գիտությունը ունի որոշակի սկզբունքներ, մեթոդաբանությունը ունի բացի սկզբունքներ։ Որ մինչև ինչ-որ բան մեկնաբանել, մեզ առաջացել է վերլուծություն, որը ըստիս ավելի օբյեկտիվ պրոցես է, մի քիչ թույլ չի տալիս կամայական մեկնաբանություններ, ավելի քիչ է թույլ տալիս կարելի ասել, կան հենց մեկնաբանություն։ Մեկնաբանությունը արդեն ձեր սուբյեկտիվ տեսակետը, կարծիք ավելի մեծ բան կունենա ազդեցություն։ Սովորաբար, եթե մյութը հավաքվում, վերլուծությունը իրականում բաղկացած է երկու պրոցեսից։ Այդ վերլուծություն բանը լավ բառ չի, որովհետև անալիզ բառը վերլուծություն երևույթի ընդհանրումը երկու պրոցես, որը տարբեր բառեր են, բայց մի բառը անալիզ բառը թարգմանվել է որպես վերլուծություն։ Առաջինը դա մասերի բաժանումն է։ Երբ որ դուք հավաքել եք տարբեր տվյալներ, ամենապատիվներից մեկը որ հասկանում ես որ մարդիկ չեն կարող ունենալ այդ տվյալները, այնքան որ գալիս է, ի՞նչ անեմ, այսքան բան կա, այսքան բան կարթոցել եմ կամ հավաքել եմ, հիմա ի՞նչ անեմ, ո՞նց անեմ, ես ամեն ինչի հետ։
Առաջինը դուք պետք է ընտրեք սկզբունքներ, որոնք այդ նյութը պետք է բերեք մասերի։ Այդ սկզբունքներ ազային։ Սովորաբար սոցիալական գիտության մեջ այս պրոցեսը անվանում է կոդավորում։ Հա, որը գրեթե բոլորը անում են, շատ տարբեր մեթոդաբանություններ, մեթոդներ օգտագործում են կոդավորումը։ Դա իր տարբեր ձևերով, եթե չենք խոսում շատ երկար թեմայ։ Եթե դուք բաժանում եք ինչ որ սկզբունքների հիման վրա, դրանից հետո պետք է դուք փորձեք կապեր գտնել եւ սինթեզեք այդ ձեր բաժանածը։ Միավորեք նորից, այսինքն։ Հա? Ասենք վերլուծությունը հիմնականում իրանից ենթադրում է այս երկու գործընթացը։ Դա ասում եմ, բավական ավելի քան ներկայացնում եմ, որովհետեւ շատ հակիրճ եմ ասում ամեն ինչ, բայց process-ը մոտավորապես է։ Գրեթե միշտ երբ որ դուք ուսումնասիրում եք ինչ-որ երևույթ, ձեր հանիքը տվյալներ են գալիս ձեր վրա, ասենք լիքը տվյալները քաղաքի, մի չգիտեք ինչ անեք, որտեղից սկսեք եւ այլն, պետք է բաժանել այդ բոլոր տվյալները մասերի, որոշակի սկզբունքների հիման վրա եւ հետո նորից հավաքել հետ։ Ոչ թե հավաքել նույն ձևով, այլ հավաքել արդեն հաշվի առնելով դրանց միջև կապերը, որը ձեզ թույլ կտա արդեն նոր հասարակություններ եւ մեկնաբանություններ անել։ Հա, ես պետք է շատ սովորել sense աշխատել, էլի։ Անալիտիկ մեթոդաբանությունները տարբեր են, օրինակ, կարողանալի բովանդակային դիտություն, կարծրացքային դիսկուրս անալիզ, հա, եթե տեքստերին ավերաբերվում ինչ-որ քրական եւ այլ մոտիվների վերլուծություն եւ այլն, ասենք շատ կան այս անալիտիկ մեթոդներ։ Ես մեթոդաբանության պահով։ Իրականում ստեղ շատ խորանալու թեմա կա մեթոդաբանության բաժնում եւ լավ կներ, որ մեր մոտ ուսանողները իսկապես շատ լավ սովորեին մեթոդաբանություն աշխատելու, որովհետեւ դա ոչ միայն դիտական աշխատանքի մեթոդական լիներ մարդուն, այլ ընդհանուր անալիտիկ միտքը զարգացնելու, մեր հումանիտար ու հասարակական միտքը, որը այդքան կարողում է սկսել դպրոցից, որտեղից սկսել անգիր անելով, բերում ասում են ինչ-որ համասարանի 6-րդ կուրսի մագիստրատուրան ավարտում է, հետո մարդը գալիս է հասկանում, որ ինքը չի կարողանում անալիզ անել ոչ մի բան, հա, իսկ մաթեմատիկոսներն էլ ծաղրում են առավոտի ֆիզիկուն մեզ, խնդիր ունենում, ասում են մենք բան ենք, լոգիկա ունենք, ճիշտ խնդիրն է, որ չեն սովորում ուղղակի մարդիկ, էլի հումանիտար եւ սոցիալական գիտություններին հատուկ վերլուծության ձևը, մեթոդաբան ստապելու ձևը, եթե ամեն ինչը սովորեն, սա միտքը շատ կզարգացնի մարդու, էլի, եւ մարդը նույնիսկ եթե գիտությամբ չի զբաղվելու, էլի կարող է սա օգտագործել իր կյանքում մասնագիտության մեջ ինչ-որ բաների հետ աշխատելիս, էլի, սա ունիվերսալ հմտություն կարող է լինել իր համար։ Միջոցով նախնելով արդյունքներին, ասենք քննիր ունեք, ձևակերպել եք ներդրության մեջ, գնացել եք տեսական գրականությունը կարդացել եք, քննիրը դրել եք այդ գրականության տեքստում, հա, հետո ընտրում եք մեթոդաբանություն եւ որոշում եք, որ պետք է այդ մեթոդաբանության պատասխանեք այդ քննությունը ձևակերպած հարցերին, հա, պետք է ձեր ինչ հայտնաբերել եք, այն ինչ եզրահանգման, ինչ նյու դելուցել եք, այն ինչը որ վերելել եք, դա ստավեք ցույց տալիս, այս հատվածում եք ցույց տալիս, բայց ոչի մեկնաբանել կամ վերլուծություն հիմնականում ցույց տվեք, այն որ ասում էի ընդհանրությունները, կապերը եւ այլն, դրա մասին է պետք խոսել այս արդյունքների հատվածում, հա, որովհետեւ մեկնաբանել պետք է հնարավոր այս տեքստը գրելուց փորձել բաժանել մասերին եւ գլխագրել իրանց այս սեփերը իրանց, սա շատ օգնում է, որ կառուցվածքի մեջ մտցնեք եւ որոշակի սկզբունք տաք ձեր հիմնական տեքստին, գիտական տեքստին։ Ամեն հատված փորձեք վերջացնել ինչ որ ամփոփումով, հա, ես ինչ նյութի վերլուծությունը, ես ինչ բանը ցույց տվեց, եւ վերջում որոշակի ամփոփում տվեք այդ ամփոփիչին։ Կարևորության սկզբունք ընտրեք, ի՞նչն եք ուզում սկզբից ներկայացնել, ի՞նչը հետո։ Ամենա կարևոր գործներից մեկը, որ կարող եմ տալ, փորձեք փաստարկումը ձեր կառուցել այն սկզբունքով, որ ուժեղ փաստարկները ստեղ վերջում եմ գրել,
բերեք սկիզբ։ Դա ավելի համոզիչ կդառնի, ինչի համար դուք գրում արդյունքները, որ ցույց տաք, որ այն եզրահանգը, որոնք դուք եկել եք վերջում, ճշմարտացի է, հա՞, հիմնավորված է, ասեմ, չասեմ ապացուցում եք, որովհետև սոցիալական գիտության մեջ ստիսում է, որ չի ապացուցել ինչ-որ բան, բայց հնարավոր է հիմնավորել ձեր տեսակետը, եւ այդ հիմնավորումը ինչքան ճշմարտացի է, այնպես որ դուք պետք է փաստաթղթեր բերեք, որոնք համոզեն ընթերցողին, որ դուք ճշմարտացի եւ ճշմարիտ եզրահանգման եք եկել։ Այնպես որ ուժեղ փաստաթղթեր բերելով սկիզբ դուք ավելի հիմնավոր համոզիչ եք դառնում։ Եվ օրինակ մի քերիչներից մեկը այնա նաեւ գիտական տեքստերի ոչ լավ, որով որ փաստաթղթերը ծրված են տեքստում։ Եվ ուժեղության աստիճանի սկզբունքով հետո բերել մի փաստաթղթ, որը ավելի հիմնավոր է։ Հանգումը որին գալիս է, եւ ասենք չգիտեմ, կարելի է ուրիշ բան չգրել նույնիսկ հետո, հա, բայց տեսնում ես, այս մարդը անընդհատ մի չգիտեմ, կես էջը մեկ նորից ինչ որ բան ուզում ապացուցի, թե նորից ինչ որ բան ուզում ապացուցի, ասում ես, հա, հասկացան, ոնց որ խոսում էի դրա մասին, ունի անցի առաջ, հա, այդ դերություններից մեկն է, պետք է ընտրել մի քանի ուժը փաստակ, այդ նյութը վերլուծած ցույց տալ, եթե համոզել մարդկանց, որ ճշմարտացի է, այն ինչին դուք այն դեզակացիան, որին եկել եք։ Ամենակարևոր բաներից մեկը, երբեք չկրկնեք, եթե տալիս եք ինչ-որ տաբլիցաներ, հա, ինչ-որ նկարներ եք դնում տեքստում հոդվածի մեջ, չկրկնեք այդ ինֆորմացիան նույնությամբ տեքստի մեջ, հա, արդյունքների մեջ։ Ուղղակի ասեք, այսինչ տվյալ է կա, տեսեք, այսինչ նկարը կամ այսինչ պաշտակը, եւ հասկանալի դելու մարդկանց, որ պետք է գնան տեղը, որ համոզվի, որ դուք այդ ճիշտ է, որ օգտագործել եք, էլի, բայց նույն ձևի գրել, ասենք, էլի հանդիպողություններն ճիշտ է, որ գիտական տեքստերում այդքան շատ, բայց սկսում են մարդիկ, ասենք, ստատիստիկ տվյալ գրել, տեքստի մեջ թվերը գրում են, իրա հետ շարում են, հետո ասում են դեր տեսեք, վերջում մյաթը չափ կա այդ չարտի մեջ, այսինքն եթե չարտի մեջ գրել այդ տվյալը կա, ապա տեքստի մեջ իմաստ չկա գրելու, էլի, որևէ թվեր։ Հա՞։ Դեռ նկարագրողական չպետք լինի, էլ եմ ասում, դուք չեք պատմում ինչ որ պատմություն, ինչ որ բան չեք պատմում զուտ։ Պետք է ամեն ինչ միտված լինի, որ դուք հիմնավորեք ինչ որ կարծիք, տեսակետ։ Այդ քննի մասին որ գրում եք, դուք ունեք ինչ-որ եզրահանգում, ինչ-որ վերլուծություն եք արել, եւ հաճույքներ։ Եվ հոդվածի վերջում լինում է եզրակացություն կամ քննարկում։ Էլի եմ ասում, սա ինձ առաջ երբեմն լինում է limitations, սահմանափակումներ բաժին, երբեմն չի լինում։ Երբեմն ամսագրերը ունենում են միայն եզրակացություն, conclusion alignment, երբեմն ունենում է discussion մենակ, եւ երբեմն լինում է, որ ունենում է հա discussion, հա conclusion։ Պետք է նայեք դուք այդ ինստրուկցիան հեղինակներին համար, եւ հասկանաք, օրինակ, ինչ սկզբունքով անդեգարվում ըստ դրա դերակ, էլի, հոդվածը։ Երեկակ ինչ պետք է գրել այստեղ։ Շատ երկար, բայց նաև շատ կարճ չպետք լինի, հանդիպող բանա էլի հայկական գիտության մեջ, որ սկսում են նամես, ասեմ, չգիտեմ, հիմնական տեքստը 10-10 երկուսու կես էջը մենակ իրա եզրակացությունը էլ մի բան է լավել, էլի, եւ նույնը կարող շատ կարճ լինի, ասենք մի կես էջը, հասկանում ես, որ կարող է չգրել այդ կես էջը, ասենք քուսկի ինքան կարճ է։ Այստեղ դուք մեկնաբանում եք ձեր արդյունքները, վերջնական ձեր ինչ արդյունք եք հասել, ինչի հասակ այդ հետազոտությունը անելիս։ Այն հետազոտական հարցը, որ ներածության մեջ դրել էիք, դրա պատասխանը տալիս եք այստեղ։ Հա, փորձեք, եթե մի քանի հարց եք քննարկել, մի խնդիրների ամբողջությունն է, սկսեք ամենակարևոր խնդրից կամ ամենակարևոր եզրահանգումից, որ ունեցել եք, հա, այստեղ էլ պետք է լինի տեսական դրականության հետ կապ ստեղծեք, փորձեք
Այն ինչ ես զանգման եկել եք, փորձեք դրա վերաբերել որոշակի գրականություն գտնել, կարդալ, տեսնել, միգուցե դուք հիմնավորում ձեր եզրահանգում այդ գրականությունը նույնպես։ Հա, այսինքն տեսության մեջ պիտի ելի դնեք։ Փորձեք խոսել ոչ վերջնական արդյունքների մասին։ Հասկացեք, որ գիտական հոդվածը շատ սահմանափակ բան է։ Ինքը չի կարող բոլոր հարցերին պատասխանել։ Ինքը շատ նեղ շրջանակ ունի եւ ծավալով եւ այն խնդրով, որ քննարկվում է, միշտ լինելու են արդյունքներ, որ կիսատ են մնալու։ Դուք դրանց պատասխանները չեք կարողանալու տալ։ Դրա մասին գրում եք անպայման։ Եթե discussion-ն ամենակ, discussion-ի մեջ, քննարկման մեջ գրվում է դրա մասին, այս բաժին կետն եք գրում։ Discussion-ն, եթե discussion-ն է, մեն վերջին կետն եք գրվում, որ վերջնական, ոչ վերջնական արդյունքները որոնք են եղել, ինչ պետք է անեն հետագայում, ինչպիսի ուսումնասիրություններ են պետք դրանք անելու համար, եւ մեկ էլ գրվում է համապատասխանների մասին, ինչ քննիներ եք դուք ունեցել, եթե եղել են հետազոտության ընթացքում, եթե լա discussion-ն դրին, եթե միայն եթե առանձին, այսինքն եզրահանգումն ու քննարկումը, հա, այդտեղ գրվում է այդ ամեն ինչը։ Փորձեք եւ լինել անկեղծ, հա, այդ հատվածում, որտեղ կգրեք սահմանափակումների մասին, դժվարությունների մասին, ոչ լիարժեք տվյալների մասին, հավատացնում եմ ձեզ, որ մարդիկ հիմնականում նախընտրում են, երբ որ գիտնականն է գրումը, որ ունեցել է որոշակի խնդիրներ, ինչ-որ տվյալներ, որ ուզենար հավաքել, ունենար, եւ որոնք անհրաժեշտ ավելի կամրապնդեին ուսումնասիրություն, ինքը չի կարողացել ստանալ կամ չունի այդ տվյալները, հա, այդ ամեն ինչ ավելի լավ է, ճիշտ է գիտական էթիկայի տեսանկյունից, քան գրել, որ ես սարեցի իդեալական ուսումնասիրություն, ոչ մեկի ռեկորդը չի կարող խփի։ Փորձեք նոր անկեղծ եւ կոստանալ, եթե կան թերություններ ձեր ուսումնասիրության մեջ։ Դա նաեւ ընթերցողին հասկանալի կդառնի, որ միգուցե այս եզրակացությունը դեռ ունի ինչ-որ ամրապնդման կարիք հետագայում, հա։ Նա անկեղծ լինելը լավ է ընդհանրապես։ Այդ մասին խոսեցինք ոնցոր։ Հա, եւ վերջում funding բաժինը լինում, այսինքն բաժինը ոն է միտով բանա, երբ որ դուք ունեք, եթե ունեք, չունեք ֆինանսավորում ձեր ուսումնասիրության համար, հա, գերում եք այդ մասին, եթե ունեք, գերում եք ինչ աղբյուրը, եթե չունեք, գերում եք ոչ։ Եվ շահերի բախման մասին է խոսվում, սոցիալական գիտությունների մեջ մենք մասնակց հետ գործում ենք, եւ այստեղ շատ նոր բաներ կարող են դինել, կարող են մենք ունենալ որոշակի ընդհանուր շահեր, որոնք արտացվում են, որոնք առաջնեջ ուսումնասիրությանը, հա, եւ այդ մասին խոսելը, մասին նույնպես անկեղծ ասելը նույնպես կարևոր է։ Այնպես որ այդ մասին սա conflict of interest, հա, այդպեսի բաժինը կարող է հանդիպել, դա վարչում է սովորաբար լինում հոդվածների, եւ եթե երրորդ կողմից տրամադրված ինչ-որ թեմայի վերաբերյալ հիշողությունը պետք է ներկայացվի, դրա մասին էլ եք գրում, եւ գրավոր համաձայնություններ պետք է ունենաք հետազոտության մասնակիցների, եթե ինչ-որ տվյալներ եք ցուցում, հատկապես եթե կարող է այդ մարդիկ նշվել, անանուն չլինի, դա այսօր արդեն շատ տարածված է, որ անպայման ուզում են գրավոր համաձայնություն, եթե դուք ինչ-որ տվյալ եք օգտագործում, չգիտեմ, ինչ-որ մեկի լուսանկար եք վերցրել, եթե պետք է ամսագրին տակ հոդվածի մեջ եք տեղադրել այդ լուսանկարը, անպայման պետք է վերցնեք ու գիտական հոդվածի մեջ։ Մի երկու բառ հոդվածի ֆորմատի մասին, այսինքն ֆորմատը դա տեխնիկական ձևակերպումն է, ելի եմ ասում instruction for assertion, որ փնտրեք, գտնեք, բարտան չկան դեռ, շատ մի անգամ կարտեք, կհասկանաք մոտավորապես ինչ ֆորմատի պետք է լինի հոդվածը, հա, կան թեմպլեյթներ, հենց հրատարակչությունները կամ ամսագրերը ունենում են, կարող եք քաշել եւ միանգամից այդ թեմպլեյթի վրա աշխատել,
դուք ինքներդ չկազմեք էլ այդ բանը, հաջորդական բաժինները ոնց մասին խոսում են, բայց կա նաև այսպիսի trend վերջին տարիներին առանց որոշակի ֆորմատի բան ու հոդված ուղարկելու պրակտիկա կա, երբ որ հոդվածը գրվում է առանց ինչ որ այնպես խիստ ֆորմատի, հա, հետևելու, ասենք կամպայնաչի բաժանես մեթոդաբանությունը գրես առանց այնպես արդյունքների եւ այլն, հիմնական այնքան այնպեսի տեսքի պետք լինի, որ չգիտեմ գրախոսություն անցնելուց գրախոսողը հասկանալու մասին ախոսքը այնպես բանի բանալ չլինի, ինչ որ այնպես ոտից գլուխ հրացած տեքստը չլինի, բավական է որ վերցնեմ էլի ու գոնե չասեմ մեր ֆորմատին չի համապատասխանում, այնպես որ այնպես բան է կա։ Մեր առաջի ավրանքի լեզվի մասին, որը ելի շատ կարևոր է, հասկացեք, որ դուք գրում եք գիտական հոդված եւ այդ հոդվածը գիտական լեզուն շատ տարբերվում է համառորյա լեզվից, համ մասնագիտական լեզվից, այնքան որ մասնագիտական է, այլ շատ ուրիշ ժանրում է տեսած, հա, բայց ինչի՞ չի նշանակում, որ պետք է բաղվեք բանով, պես ճախոսությամբ ու ցենց տերմինա ուտանեք, տերմինախառը ցենց բաներ մցնեք տեքստի մեջ, փորձեք դառնել բարդ ինչ-որ ձևակերպումներ մցնել, որով խճճում եք մարդկանց իրականում շատ հաճախ, հանդիպող երևույթ է իրականում, հատկապես ֆրանսիացիների դեպքում, երբ որ ամեն ինչ վերածվում է ինչ-որ բարդ տերմինի, ալյուզիաների, հղումների, բաների, հոմանիշների, համանիշների, չես հասկանում էլ ինչ են ուզում իրականում, էլի այնքան դուք բարդ գրեք, այնքան հասկանալի կլինի ինտերակտիվ ձեր միտքը, այնքան ձեր օգուտը կլինի իրականում, մարդիկ կարծան կհասկանան դուք ինչ եք ուզացել ասել եւ ոչ թե կմտածեմ այսի բարդ բանը գրել, ես չկարողացա հասկանալ, հասկանալ կար նախադասություններով ապետել, հատկապես անգլերեն լեզվի դեպքում, անգլերենը այնքան չի սիրում հայերենից բարձ ստորադասական նախադասություններ, դա փորձեք մեկ միտքը մի նախադասությամբ բանանել փոխանցել, հիմնականում փորձեք էլի եմ ասում հայերենը ուրիշ ձև այլ մի քիչ հայերեն մտածողություն ունենք, ինչ որ մի բան պատմում ենք, հետո վերջում սկսում ենք կարևոր բանը ամենավերջում ենք ասում, էլի ես հա մեր հաղորդակցությունը թարս է, էլի ասենք ոչ չգիտեմ ինչ է հետակապված մեր լեզվի հետակապված թե մեր մշակույթի հետ, բայց ամենին դեպս շատ եմ տեսնում ես, մինչև ես սկսեցի աշխատել շատ դերսի գոլեգաների հետ, այլ ազգիների հետ, հա, ես չհասկացա որ հաղորդակցության մեջ ամենակարևոր սկզբունքներից մեկը հիմնական միտքը սկզբում տեղադրելն է, ինչ որ ուզում եք ասել, եւ ոչ թե ինչ որ բան պատմել եւ վերջում ասել այս եմ ես ուզում ասել, այնպես որ գիտական տեքստ գրելուց հետո միշտ հարցերը որ փորձեք նկարող միտքը սկիզբ բերել եւ հետո նոր սկսել պատմել մնացած բաները, եւ ամեն բարբերությամբ մի գաղափար ու մի միտք փորձեք արտահայտել եւ բարբերությունների իրարից շուշուտ բաժանել, շատ երկար դեմ երկու էջանոց բարբերություններ չունենալ, նույնիսկ մի էջի եւ մի բարբերությունը արդեն մի քիչ չգիտեմ չասեմ փաթա, բայց հանդիպող հաճախ հանդիպող բանը, բայց բաժանելը միշտ նայում եմ թերթողին հայտ դառնում կարդացողը, հա, կա պետք ապահովի տեքստի ամբողջ ընթացքում ամեն ինչի մասին, ունեն ամեն ինչի միջև ինչ որ ասում եք, հա, ամեն ինչ իր հետ պետք կապված լինի, փոխ կապակցված, ցինց ինչ որ մի բանից մի ուրիշ բանի թռնելը շատ պատա, եւ ինչ որ բաներ մացնել, որոնք առնչություն չունեն ձեր հետազոտած ոչ նյութի, ոչ խնդրի, ոչ թեմայի, ոչ մեթոդաբանության հետ, լավ չի, փորձեք հնարավորինը պահադրնվածությունը թեթևացնել տեքստի, բացատրեք այն ամեն ինչ ինչը կարող անհասկանալի լինել ընթերցողին, կարող է դուք գրում եք մի ամսագրի համար, դուք օրինակ ազգագրագետ եք, հնագետ եք, չգիտեմ, գրում եք մի ամսագրի համար, որտեղ ազգագրագետներ չկան, հնագետներ չկան, եթե օգտագործում եք մասնագիտական տերմիններ, անպայման բացատրեք, որ հաշվի առեք այդ մարդիկ ինչ իմանալ է ամեն ինչը։ Մինչև բանաները ուղարկելը գրելու ընթացքում միշտ փորձեք մի քանի տարբերակ ձևակերպել մտքի,
Մենք կարդացեք, հասկացեք, ամեն լավագույն տարբերակն է դա, թե կարևորը այդ կերպ ձևակերպել, լավագույն ասելով նկատի ունեմ, եւ հասկանալի լինի իմաստով, եւ միտքը լավ արտահայտված լինի, ճիշտ արտահայտված լինի, հա, եւ իմաստը ցածեք հուսափել, այնպես մի ձևակերպեք ձեր մտքերը, ոչ մարդի պատեն հիմի վերջը ինչ է ուզում ես մարդը ասել, ես էլ ասում թե ինչ որ ուրիշ բաներ ուզում ասել վերջնական արդյունքում, եւ վերջին սլայդը մի քանի օգտակար խորհուրդ, որ կարող է օգնել ձեզ, երբ որ գրում եք հոդված, վերջացնում եք, թողեք ինչ-որ ժամանակ անցնի, մի գրեք պատեք, որ մի քանի ցնտու բարգեք, ասեք, բարգեցի, որ տպագրեն։ Գրել եք, վերջացել եք, թողեք մոտ մի երկու շաբաթ, մի ամիս անցնի, հետո այդ վերադարձեք, մենք էլ կարդացեք, տեսեք ինչ թերություններ ունի, հաստատ խմբագրելու կարիք ունենա, հա, մենք երբեք չի եղել, որ ես ինչ-որ բան գրեմ, հետո նորից կարդամ ու լավ լինի իմ համար, միշտ ինչ-որ մի բան գտնում ես, որ հասկանում ես, որ կարելի էր ավելի լավ ձևակերպել, այնպես որ, բայց դա անվերջ process է, այդպես չի դարձնի, փորձեք տեքստը ազատել ավելորդ բառերի ու ձևակերպումների, բովանդակությունից ավելորդ, հա, եթե կարդում եք, հասկանում եք, որ ինչ-որ մի բան ասել եք, եւ հնարավոր է դա ավելի կարճ ասել, եւ միտքը հիմնական կփոխանցի, հանեք այդ ավելի բառերը նախադասությունները, եթե ասում հատկապես հայերենի դեպքում, բայց շատ իմ փորձից եմ ասում, մոտ մի 50%-ը, եթե դուք թարգմանեք ուրիշ լեզով, ես իմ գրածի մասին չի խոսքը, բայց այլ մարդկանց գրածն է, երբ որ նայում է ու թարգմանում է ուրիշ լեզվի, հասկանում ես, որ մոտ մի 50%-ը դուրս է գալիս այդ բառերի, որտեղ ոչ մի չի ասում իրական բովանդակության բովանդակային առումով, այնպես որ միշտ փորձեք կարճ ձևակերպել եւ բանը չանել, չծանոթանալ տեքստը, շատ ուղղատակելու նյութեր, բաներ մի գրեք, ես էլի շատ հանդիպող թերություն ունեմ, հատկապես եթե հին գիտական ուսումնասիրություններ կարդացել եք, իմաստը բաց 70-ական 80-ական թվականների, իմանաք, որ մեր գիտությունը սիրում է, այս խորհրդային գիտությունը սիրում է տողատակելու ուսումնասիրություններ, մեծ կա, ասենք 4-5 բառ գրեն տեքստ, մեկը տողատակում շարեն, ես ինչեր պատմեին, այդ լավ չի ընդհանրապես, ինչքան քիչ ինֆորմացիա լինի այդ տողատակելու, հաճելի է թեշտ կնի թերթողի համար ձեր հոդվածը կարդալու, հա, հնարավորինս տեղավորեք հիմնական տեքստի մեջ այն ինչ պետք է ասեք, եթե կարիք կա ինչ-որ հակում տալու, դա բացատրելու, դա արեք շատ կարճ, հա, վերնագիրը աբստրակտը, բանալի բառերը, նաև ներածությունը փորձեք գրել վերջում, հիմնական հոդվածը գրելուց հետո, ու ներածության դեպքում մի քիչ կարելի է այդքան չհետևել, բայց վերնագիրն ու աբստրակտը, բանալի բառերը հաստատ վերջում գրեք, մի փորձեք սկսել վերնագրից, հետո այդ հաջորդականությամբ մի գնացեք, եւ անպայման խուսափեք գերագործությունից, մի եթե ինչ-որ ուրիշի միտք եք օգտագործում, դա արեք հղման միջոցով, ճակատների մեջ շատ մեծ բաներ մի տվեք, ցիտատներ մի տվեք, կեսե ջանոցն եք կարդում ես, տեսնում ես կեսե ինչ որ մեկին հանգալ, եթե կարող է այդ կեսե միտքը կարող ես, չգիտեմ, 5-6 տողոտը պատմի ինչի մասին էր մարդը ուզում ասել, պատմի, եթե դա շատ կարևոր չէ, էլի այն հենց իրա բարերով դերերը, այնպես որ եթե դուք ինչ-որ բան եք օգտագործում, որը ձեր միտքը չի, դուք չեք ասել, դա անպայման պետք է հարգվի, թե ով ասել, եւ հանգած սա շատ հատկապես ուսանողների դեպքում շատ տարածված է, որտեղ ուսանողներին ասում են գնա մի քանի գիրք վերցու, արտագրի դեր այդ ուսանողի կամ դիպլոմային հետ քրի, մենք ոչ ոք տենց ենք արել, ես էլ եմ տենց արել, գնում ենք, ասում են դե գնա այս արտագրներից հավաքի դեր դիպլոմային հետ քրի, չգիտես էլի, չես սովորել, ուղղակի գրել չեն սովորեցել, հետո
Բայց հասկացեք, որ գիտության մեջ գիտական հոդված գրելուց դա շատ վատ բան է։ Ուրիշի միտքը գրել, ուրիշի բառերը գրել եւ չասել, թե դա ում բառերն է եւ ներկայացնել որպես կոնա։ Այսքաններ հուսով եմ օգտակար, իրականում ելի եմ ասում շատ մեծ բանասա գիտական հոդված գրել է, ընդհանրապես գիտական գրագրությունը եւ գիտական շարադրանքի մեթոդը եւ մի ամբողջ կուրս կարելի ասում մի սեմեստր կարդալ, եթես ամեն մի սլայդը իսկապես եմ ասում, նայել կարող եմ մի կուրսն էլ չհետիքի, ամեն մի սլայդը դա մի դասակոսության թեմա է, էլի իրականում կարելի է քնքոսը բանալին։ Չգիտեմ, հուսով եմ օգտակար եղավ։ Շնորհակալություն, Սիմբա ջան, կարծում եմ, որ իսկապես շատ օգտակար է։ Ես կարծում եմ, որ հոդված գրել բառերուն մասով սովորեցնել անհնարին է, այն առումով, որ կանոններին այս բոլորին հետևելով դեռ չունեք որևէ երաշխիք, որ հոդվածը կհրատարակվի։ Դրա համար պետք է միտք, դրա համար պետք է գրականության լավ իմացություն, անընդհատ կարդալ, անընդհատ ախորը աշխատեն, բայց այս ամբողջը շատ կարևոր են եւ անհրաժեշտ են, որպեսզի իմանաս այն կանոնները, հնարավորությունները, սահմանափակումները, որոնք կողնորոշեն այն դեպքում, եթե դու արդեն ունես լավ գաղափար, լավ միտք, լավ հետազոտություն, որը ձևակերպելու, ճիշտ մատուցելու խնդիր կա։ Բայց մենք ունենք բարձրացած ձեռք, Նելին, Նելի ջան, համեցեք, եթե հարցում եք, խնդրեմ։ Նելի, այո, շնորհակալություն, օգտակար էր իսկապես նյութը։ Ես մի երկու հարց ունեմ։ Առաջինը կապված այն խնդրի հետ, որ տեսությունները հիմնականում Եվրոպա արևմուտքում են, հա, ստեղծվել։ Երբ ինչ որ նյութը թեմայով ես գրում, երբ այդ թեմայի վերաբերյալ արևելյան համեր վանի համար չկա տեսություն եւ միայն այդ տեսությունները արևմուտքում են ստեղծվել, պետք է եւ արժե որ հիշատակվի, հա, այս տեսական ներածական հատվածում հիշատակվի, որ այ ասենք կա այսպիսի տեսություններ արևմուտքում, բայց դա այսպես մենք չենք տեղավորվում դրա մեջ, կոպիտ ասած, հա, եւ հաջորդը որակական մեթոդի հետ կապված, որակականի դեպքում, եթե դա case study չի, որ ես մի կոնկրետ դեպք եմ վերցնում եւ ոչ էլ քանակական այդպես հետազոտություն, որ ես ընդհանրացումներ անեմ, այլ որոշ քանակով կորացված հարցազրույցներ եմ անում եւ դրա հիման վրա գրում հոդված։ Դրանց համար կա ինչ որ գուցե կա ինչ որ մինիմալ քանակ, որ պետքա ապահովվի, որովհետեւ երբեմն որ ինչ որ բան ես ասում են, հա, դե դու դա չես կարող ընդհանրացնել, որովհետեւ դու ինչ որ շատ քանակով չես արել ու չես կարող դա ընդհանրացնել, հա, ու մեկ էլ կուզեի խմբագիրների հետ այդ կապի մասին, հա, խոսեք եւ գրախոսական, հա, միշտ պետք է համաձայնվել դրանց հետ, թե եթե ամեն դեպքում չես համաձայն չես այդ առարկություններին եւ այլն։ Այսքան է, շնորհակալություն։ Ուրեմն խմբագրերի հետ դուք անընդհատ կապի մեջ եք, եթե ուղարկում եք հոդված, ձեր հոդվածը ասում ով որոշակի փուլ է, հա, սկզբում խմբագիրը պետք է հաստատի, եթե հաստատում ասում ով գրախոսման փուլ, ռեզերվներն են, հետո նոր դուք կստանաք գրախոսված հոդված։ Եթե համաձայն չեք, կարող եք գրել խմբագրին, մարդկային շփում է, դա շատ բան այնպես չէ, էլի, որ դեմս ինչ որ դուք կարող եք գրել խմբագրին, որ այսինքն ինչ կտեղի, եթե համաձայն չեմ, փորձեք քննարկել իր հետ, հա, եթե նրանց կետեր են, որ ինքն էլ համաձայն չի, միգուցե ինքը այդ գրախոսովի հետ կապի ասի, եկեք այսպես անենք, ինչ որ լուծում տանք, հա,
Եթե կամ եթե այնպիսի կետեր են, որ դուք հասկանում եք, որ դուք ընդհանրապես չեք ընդունում իրանց քննադատությունը, կարող եք հետ կանչել հոդվածը եւ ուղարկել այնտեղ, եթե հասկանում եք, որ չունեք եզրել ու պայմանավորվել իրենց հետ։ Ինչ վերաբերում է քանակական մեթոդների ռեպրեզենտատիվ լինելուն, ընդհանրապես էլ եմ ասում, թիվ հաշվելը անիմաստ է, այստեղ ասում են մոտ 15-20 հարցազրույց ինչ-որ թեմայի վերաբերյալ կորին անելուց, որ արդեն պատկերը ունենում ես, հա։ Իմ համար, իմ զգալով, իմ փորձից ելնելով, կրիտերիան ենա, երբ որ դու տեսնում ես, որ քո նյութը կրկնվում է, այսինքն դու մի բան էլ ավելացրեցիր, իրականում ոչ մի բան չի փոխվելու կոմիտի մեջ, եւ այդ զգացողությունը ունենում ես իսկապես, այդ ուղղակի դա զգացողություն չէ, էլի հասկանում ես, որ այդպես է, դու այնքան ես հավաքել նյութը, այնքան ունես, որ կարող ես այդ նյութի մասին խոսել, համարյա այսինքն բան ես ունենում, էլի զգացողություն, որ գրեթե ամեն ինչ գիտես, էլի այդ նյութի մասին, այդպես զգացողություն ես ունենում, էլի երբ որ դու հասկանում ես, որ իմաստ չկա, չի ավելացնելու որևէ բան նոր հավաքած նյութը, արդեն կարիք չկա էլի ավելացնել, ինչ որ արդեն գրեցիր, հա, 20-ը չէ, 25-ը դա, դա ոչ մի բան չի փոխում էլի այնտեղ, որ ի քանակի ամեն կել առաջինը տեսությունների Եվրոպայում ստեղծված լինելու ու մեր տարածաշրջանում կատարված հետազոտությունները, երբ որ չեն առնչվում, չեն հատվում, հա, այդ տեսությունների հետ, պետքա որ ներածության մեջ այդ գրականության քննարկման հատվածում ներկայացվի ամեն դեպքում այդ։ Չէ, դա ունի դի բան կրնի, իրականում ոնց է դու հետ ես գնում էլի, ասենք չգիտեմ, ինչ որ տեսություններ քննարկես, հետո ասես, դե գիտեք, մենք ինչ որ ուրիշ մշակույթից ենք, բայց ասեմ, ինչ ես քննարկում ես տեսությունները։ Տեսությունը դու քննարկում ես, որ որոշակի ձևով կապես քո այլ հարցը, եթե օրինակ այն խնդիրը, որ քննարկում ես, այդ խնդիրը ուրիշ տեղ է քննարկվել, դու բայց քո նյութը ցույց է տալու ուրիշ բան, կապեսական։ Իմ հետ օրինակ պատահել, ասեմ, Facebook-ում մաբան վերաբերյալ գրառումները բավականին տեսականացված, բայց գրեթե բոլորը անգլոսաքսոնյան երկրներում եւ անգլերեն լեզվով արված գրառումներ վերաբերյալ ուսումնասիրությունն է, որոնք ինչ որ եզրահանգման են բերել հեղինակներին, բայց հայկական ուսումնասիրելով ես ուրիշ եզրահանգման եմ ելել։ Հիմա ես նա ներկայացնելուց հետո ասում եմ, որ ես իմ ուսումնասիրության փորձել եմ ճույց տալ, որ կա նաեւ այլ բան, բացի այդ մարդկանց ասածից, հա, իմ ուսումնասիրությունը ինձ այլ տեսության է տանում, ես տեսության չեմ, ես չեմ գալիս support անեմ այս տեսության ապահովված տեսակետը, ես նոր բան եմ ուզում ասեմ, սա արդեն ուրիշ է, այդպես կարող ես։ Սմբա ջան, կարող եմ ավելացնեմ, այսինքն փորձից ելնելով առաջի հարցի հետ կապված խմբագրի հետ աշխատելու առումով, տեսեք, իհարկե դուք կարող եք խմբագրի շատ բաների հետ չհամաձայնվել, հեղինակը դուք եք եւ այդ իրավունքը ձերն է, բայց ես խորհուրդ կտայ, այն ինչ որ խմբագիրը նշել է որպես խնդրահարույց, որպես իր համար անհասկանալի, որպես անընդունելի, բոլոր դեպքերում փոխեք, ոչ թե պարտադիր փոխեք նենց ոնց որ ինքն է ուզում, այլ մեկ անգամ եւս անդրադարձեք, որովհետեւ դա նշանակում է, որ շատ պարզ ու միանշանակ չեք գրել, եթե տեղ եք թողել, որ իր մոտ այլ կարծիք ստեղծվի, այսինքն սա նշանակում է կամ ինֆորմացիան եք պակասել, կամ եթե ինքը նշել է, որ հավելյալ է, ուրեմն շատ եք տվել, պետք է ավելի լակոնիկ ներկայացնել, կամ միգուցե տեսական ֆրեյմը լավ չեք մշակել, այսինքն եթե մարդ կարդում է ու ինչ-որ դիտողություն է անում, որի հետ դուք համաձայն չեք, բայց այդ դիտողությունը միշտ նշանակում է, որ ձեր միտքը կաղում է, փորձեք այն ավելի հստականել, այսինքն ձեր ցանկացած վերամշակումը ինքը կլավացնի եւ դուք այդ խմբագրի միջամտությունը ընկալեք որպես փորձ կամ նշան, որ այստեղ խնդիր կա։ Շատ հաճախ ես հենց այդպես վերաբերվելով
իսկապես երբեմն բաներ եմ առաջարկել, որ հետո ինձ խմբագիրը գրել է, ճիշտ է սա, այնինչ ինչ որ ես ակնկալում եմ, բայց հենց ավելի լավ է, որովհետև իսկապես դա նշանակում է, որ ձեզանից էլ խնդիր ա եղել։ Երկրորդ կետի հետ կապված, գիտեք, ինձ թվում է, որ հակառակը սրա մեջ լավ ինտրիգ կա, եթե կա տեսություն, որ արևմտյան կամ արևմտյան երկրներում լավ աշխատում է, ու հանկարծ դուզում ես դա այստեղ տեղայնացնես, ու ինքը չի բռնում, ինձ թվում է, որ սա լավ առիթ է հենց դրա մասին խոսել, որ կա այս տեսությունը, որը շատ լավ այս հասարակություններում միգուցե աշխատում է, բայց հենց փորձում ենք այն կիրառել մեր պայմաններին, ինքը այստեղ կաղում է, և դա դետեկտիվ բանի նման բացում է ձեր տեղային առանձնահատկությունների մասին խոսելու հնարավորությունը։ Այսինքն, ոչ թե դուք ձևական ասում եք, որ կա սենց տեսություն, ու ինքը մեզ մոտ չի գործում, այլ սմբատի ասածով փորձում եք այդ կապը ցույց տալ, ու այստեղ ես կուզենայի, այսինքն ես, որ սենց զուգահեռներ գտնեմ, կփորձեմ հենց այդ մասը գտնել, ինչ պատճառով և ինչու այդ տեսությունը, որ արևմտյանում լավ աշխատում է, մեր մոտ չաշխատող մի բան է, չնայած եթե դուք հասկանում եք, որ դա պիտի հղում տալու տեղ լիներ, ու ինքը չի աշխատում, ուրեմն դա ձեր թեմային առնչվում է, եթե դուք կոնկրետ դրա մասի դա ձեր մտքով անցավ, ու այստեղ մի քիչ մտածելու ու այդ իրար չբռնելու կետը բնորոշելու խնդիր կա, ձևակերպելու խնդիր կա, ինձ թվում է ինքը լավ հնար է, հակառակը ինքը լավ ինտրիգա մտցնելու ձև է, որովհետև ինչ է լինում այդ նույն համեմատական վերլուծությունները, իրանք կարող են աշխատել, երբ որ դու նյութն ես համեմատում, երբ որ դու մեթոդն ես համեմատում, հա, պարտադիր չի, որ ասենք իրավիճակը մեկը մեկին, հատկապես հասարակական գիտություններում մեկը մեկին իրավիճակ քիչ է գտնել, էլի հնարավոր գտնել, դրա համար պետք է այն ընդհանուր եզրը գտնել, որը հնարավորություն կամ ձեր մտքով, կամ դուք կարդացել եք մտածելով, որ ինքը ձեզ պիտի օգտակար լիներ, ու շատ հստակ հասկանում եք, ինչի ինքը ձեզ դեպքում չի աշխատում, և դրա համար անդրադառնում եք, և դրանով հիմնավորում եք, ինչի դուք խորացրել եք, ուսումնասիրել եք, և ի վերջո եկել եք այլ տեսության, այլ եզրակացության տեսություն է դեպքում, կարող նոր տեսություն է դեպքում դառնում է ձեր եզրակացությունից միգուցե հիմնականը։ Շնորհակալություն։ Սենց մենք էլի կարող ենք հարցեր ընդունել, եթե ընթացքում հարցեր են առաջացել, չնայած ես հասկանում եմ, որ ամեն կետի վրա, եթե դու այս պահին աշխատում ես, զուգահեռը տեսնում ես, հա, հատվածի հետ կապված, չունենք էլ հարցեր։ Ես ունեմ, եթե կարելի է։ Հա, ես կե։ Կոնկրետ իմը իհարկե մի քիչ սուբյեկտիվ է, բայց սենց խնդիր կա, օրինակ իմ ուսումնասիրության թեման, ինքը մտնում է, այսինքն դիտական կարգով, ամերիկյան գիտությունների խմբի մեջ, American Study full pathet-ի մեջ է մտնում, որը ունի, որը գերիշխող է աշխարհում ու ունի հստակ մոտեցում, բայց կա, ասենք, սենց իզոլացված, ավելի քիչ հայտնի եվրոպական մոտեցում, եվրոպական դպրոց ու առհասարակ լրիվ ուրիշ ճապոնական դպրոց, ճապոնականն է, այսինքն ճապոնական աշխարհում ավելի շատ հայտնի, բայց մոտեցում է նա, որ իմ ուսումնասիրության թեման ինքը դիտարկում է ազգային դպրոցի ոնց որ տեսանկյունից, որը ուղիղ հակացում է ամերիկան դպրոցը։ Հիմա ես օրինակ եթե ուզենամ դրեմ հոդված, ու հաստատի ստացվում է, որ այդ ամերիկյան դպրոցին ինքը, այլ ասել, հակադրվում է, արդյոք դա խնդիր չի լինի, որպեսզի իմ հոդվածը տպագրվի, որովհետև քանի որ կոնկրետ իմ դեպքում ջազը քաղաքականացված է ահա որ շատ ու ամերիկյան կողմից, դա հաստատի ստացվում է խնդիր։ Քո խնդիրը ո՞րն է, օրինակ գիտակա, այդ հոդվածի խնդիրը։
որ ձևակերպել ես։ Ես օրինակ այս պահին գրում եմ, այսինքն դեռևս նոր եմ սկսել, բայց արդեն պատկերացնում եմ ինչ պիտի անեմ։ Գրում եմ հոդված, որ ուզում եմ գրեմ այդ կոնկրետ Atkins-ի տեսության հիման վրա, որը ըստ այդ ոնց որ տեսության ինքը ուսումնասիրում է ճապոնական ջազը։ Այսինքն ոչ թե ամերիկյան դպրոցի բաներով, այլ ճապոնական ազգային դպրոցի հիման վրա, ու ես կարծում եմ, որ ես եւս պետք է այդ ուղությամբ գնամ, որովհետեւ այդ ավելի մոտ է կոնկրետ մեր խորթային այդ ֆենոմենալ ջազ ասվածին, այդ փակ իզոլացված տարածքում, քան այն ինչ որ տալիս է մեզ, ու ոնց որ աշխարհը հիմնականում ամերիկյան դպրոցի վրա է ջազը դիտարկում։ Բայց կոնկրետ այս հարցում ես ավելի շատ հակված եմ այդ ճապոնական մոտեցումը, բայց ինքը փաստացի ամերիկյան այդ բանի մեջ չի մտնում, էլի կարելի ասել։ Այս կարը հակադրվի ու այդքան էլ իրանց քաղաքականությունը ձեռնտու չլինի, որպեսզի օրինակ այդ տեսությունը տպագրվի կամ այդ ուղությամբ արված աշխատանքը ինչ որ ձև իրանց, չգիտեմ, ես կարծում եմ, որ դեմ է իրանց քաղաքականությունը ստացվում։ Ես ուղղակի չեմ բռնում այդ պահը, երբ որ ասում ես ճապոնական դպրոց ու Ճապոնիայի ուսումնասիրել, ի՞նչ նկատի ունես, ճապոնական դպրոց գիտական դպրոց, թե Ճապոնիայի նյութն ուսումնասիրել։ Չէ, այտես ընդհանրապես ջազը, որպես ջազ սթադին, ինքը ընդհանուր մտնում է American Study-ի մեջ, ինչը նշանակում է, որ կան որոշակի չերևացող կետեր, այսինքն այն չկա, որ ինչ որ մի բանի մեջ մտնում է, հատկապես եթե օբյեկտին է էլի վերաբերվում։ Բայց այստեղ քանի որ քաղաքական մոտեցումը շատ ուժեղ է կոնկրետ դպրոցում, այսինքն օրինակ նույն ջազի սկզբնավորման մասին, որ խոսում ենք, այս երբ որ դու կարդում ես ամերիկյան դպրոցի ինչ որ աշխատություններ, 99.9%-ը այդտեղ ուրիշ վերլուծություն է գրում, եվրոպականը մի քիչ ուրիշ է, իսկ օրինակ այս վերջերս հատկապես այդ ճապոնական այդ Atkins-ի ուսումնասիրությունները լրիվ ուրիշ են, այսինքն ինքը չի դիտարկում այդ ջազը ամերիկյան կիսաֆոլկլորային տեսանկյունից, այլ լրիվ ուրիշ կոնցեպտներով։ Այդ մի քիչ ավելի երաշտագիտական է, բայց իմաստապես հասկացա։ Այ, այսինքն վեճ կա, կոպիտ ասած։ Այսինքն կոպիտ ասած գաուտատիրական ինչ որ մոտեցում է, որովհետև ամերիկան ասում է, որ սենց պետք է լինի, սենց աձևը, ճապոնացին էլ ասում է, որ չէ։ Որտե՞ղ մեր մոտ ուրիշ ձև է։ Ճապոնացի գիտնականն է ասում, գիտությունն է ասում, չէ՞։ Հա։ Այսինքն վեճ կա, ինչ որ տեսակետներ կան, տարբեր ինչու է բանը։ Սուրեն ոչ միայն վեճա, այլ նաև դպրոցա դառել։ Հա, հասկացանք, այդքան կարևոր չի դպրոցա, թե չէ։ Կա տեսական պոլեմիկա, հա։ Ահա։ Ու մի երևույթի մասին։ Հիմա դու դա ուզում ես օգտագործես, քո քնթիրը ինչ որ ինչ նյութ որ քննարկում ես։ Ես կարծում եմ, որ դա ավելի շատ այդ տեսության մեջ ավելի ճիշտ լինում, քան ամերիկյան դպրոցի։ Հա, կարող ես վերցնել, ասել կա այսպիսի մոտեցում, կա նաև այսպիսի մի հատ ուրիշ մոտեցում, հա, հիմնավորես ինչի ես դու օրինակ այդ մոտեցումը ընտրում, եւ այդ մոտեցման բացածրես քո ուսումնասիրած նյութը։ Այնպես չի էլի, որ բոլորը դիտում հետեւյալներ էլի, արդյոք այդ քաղաքականությունը չի խանգարի, որպեսզի օրինակ չընդունվի հատվածը։ Չէ, գիտեցինը բավականին ազնիվ բան է, էլի։ Հավատա, որ եթե դու ինչ որ լավ նյութ ես գրում, ուսումնասիրած վերջին տարիներին շատ այդ պոլիտկորեկտության հետևից են գնում, ես բարերը չասենք, այդ բարերը չասեք, ցենց գրեք, այնպես գրեք, այս թեմայի մասին մի գրեք եւ այլն, բայց գիտությունը իմ համար մնում է շատ ազնիվ բան, էլի, եթե դու լավ գիտական ուսումնասիրություն ես անում, չեն կարող էլի քեզ կանոնել ասել դու մեր քաղաքական գիծը չես շարունակում։ Դա դաս չի էլի։ Հասկացա։ Ես օրինակ երբեք չեմ կապվածել այնպես հոդվածներ, որ իմ մոտ տպավորություն ստացի, որ ինչ որ ամսագիր քաղաքականության հետևում եւ ոչ թե գիտության։ Կան հեղինակներ, որ ունեն իրենց քաղաքական հայացքները, կարող են աստահայտել կամ չաստահայտել, բայց ամենայն դեպս իմ համար գաղափարախոսությունը մի քիչ մնում է բան, էլի։ Միտնականը պրոպագանդիս չէ, էլի, եւ գիտությունը պրոպագանդա չի։
շատ շատ հաճախ այդ պրոպագանդան մեկը լսվում ու կարդացվում է։ Կարող է ստապել, ես վստահ եմ, որ հնարավոր է։ Ամենին ասեմ, Ռիմա ջան, անկախ նրանից, որ հա չեմ բացառում, որ որոշ ամսագրեր կարողա ունենան տենց անգաժերովնես, ինչ որ իրանց նախասիրություններ, բայց որպես կանոն տես, դու քո հոդվածը ուղարկում են peer reviewer-ներ, բաների, reviewer-ների նայելու, տարբեր երկրներ, եթե դա նորմալ ամսագիր է։ Այդ մարդիկ կարող են շատ տարբեր հայացքներ ունենալ։ Խմբագիրը ընդհանրապես ընդունի նման հոդված դիտարկելու կամ ոչ, ելնելով նրանից, որ ինքը մեյնստրիմին դեմ է, կախված կլինի նրանից, թե որքանով է դու հիմնավորել քո տեսակետը։ Եթե դու քո հոդվածի մեջ լավ գրականության տեսություն ես տալիս, ոնց որ Սմբատը ինչ բանում նշում է, որտեղ դու լավ ցույց ես տալիս, որ բավականաչափ գիտես ամերիկյան համապատասխան գրականությունը եւ մոտեցումները, եւ իմանալով հանդերձ այնուամենայնիվ ավելի հակված ես այս երկրորդ կարծիքին եւ հիմնավորում ես նյութով եւ քո մոտեցումներով, մեթոդով, որ այս տեսակետը ավելի աշխատող է, նույնիսկ եթե իրենք համաձայն չեն սրահել, իրենց համար սա ավելի գրավիչ է, որովհետև իր ամսագրի էջերում պոլեմիկա զարգացնելու հնարավորություն է տալի։ Որովհետև եթե ինչ-որ հեղինակներ շատ քիչ դրա հետ համաձայն չեն լինի, նրանք դրա վրա բաց ռիվյու կգրեն, կբացվի երկարաժամկետ քննարկման դաս։ Ամերիկյան ամսագրերը ավելի հակված են եւ սիրում են նման գիտության մեջ էլ այդ սենսացիոն որոշ չափով իրարամերժ տեսությունները իրար բերել, ոչ թե համաձայնեցնելու առումով, այլ դրա շուրջը պոլեմիկա զարգացնելու, որտեղ այլապես ինքը միտքը չի զարգանա, իսկ սա միշտ հնարավորություն է տալիս նոր տեղից։ Դու նույն Ատկինսոնի հոդվածը որտեղից իմացար, չէ՞ որ սա ճապոնական է ու չեմ կարծում, որ միայն ճապոնական ամսագրերն են հրատարակել, այլ որովհետև հենց թար միտք է լինում, անկախ նրանից ինչքանով են դիտում, թե չի, իրանք սկսում են տարածել, ինքը սկսում է որոշակի բան ձեռք բերել։ Դրա համար հակառակը սա ավելի, եթե դու ուժեղացնես այդ թիմը, ինքը ավելի կարող է օգնի, քան խանգարի, իմ կարծիքով։ Բայց եթե դու ուղղակի միակողմանի տաս, միայն իր տեսությունը տաս եւ չափածես, որ դու հակառակ կարծիքն ես շատ լավ գիտես եւ հիմնավորում ես, ինչի հակառակ կարծիքը այս դեպքում ես մոտ լավ չի աշխատում, այն մյուսն է աշխատում, այդ դեպքում ռիվյուերները քեզ կարող են հեշտությամբ ասեն, բա էս կա, էս կա, էս կա, հիչ ես նայել, որ միայն այս կողմից ես նայել։ Լավ, շատ շնորհակալություն։ Այդ բանից մի վախեցեք, որովհետև այդ մի քիչ բան ներքին ցենզորա միանում, անջատեք դրան։ Okay. Բայց հուսամ ինչ որ շարունակություն կունենա, չէ՞, փակագծերը բացելու այս քննարկումը, որովհետև ինքը կարևոր է, էլի, կոնկրետ իմ համար։ Նկատի ունես սեմինարի, սեմինարը ավելի բացելու, ավելի բացելու, այլ հա, ավելի բացելու, կետարկետ քննարկելու։ Սմբատ ջան, ձեռքի հետ յուղի, եթե ուզում ես, գիտես, որ մենք միշտ այդ հարցակը ունենք։ Եթե մյուսների մոտ էլ կա այդ ցանկությունը, կարող եք ավելի կոնկրետ ձևակերպեք, որ մասը, որովհետեւ պատահեց ամեն մի մաս կարելի է բացել, չգիտեմ ինչքանով է ինքը պատրաստ մի ամբուլդասընթաց ցենտ օնլայն վարելու, բայց եթե ինչ-որ կոնկրետ կետեր են, որոնք որ կարծում եք ձեր օգտակար կլինի, կմտածենք Սմբատը կանի կամ մեկ ուրիշ ինքը, կխնդրենք եթե ինքը չուզի կոնկրետ այդ կետերի վրա կաշխատենք, հենց որ ես այդ ձայնագրությունը կդնեմ մեր խմբում ու ներքևում ձայնագրության տակը կարող եք ձեր հավելյալ հարցերն ու առաջարկները գրեք, որ հաշվի առնենք ու մտածենք ոնց ենք կազմակերպում դրանց քննարկումը։ Լավ, շնորհակալություն։ Հանրապես ես խորհուրդ կտամ գրել տալ քո կոլեգաներին ավելի փորձառու, թող իրանք գրախոսեն, քեզ մի հատ տան։ Դե սպասի ուրեմն։ Քիչ-քիչ այդպես դա քեզ ավելի շատ կսովորեցնի, քան այսպես հասա կարևոր է, ասենք դու հասկանաս։ Հա, միանշանակ։ Այդ եթե օրինակ
ես մի ամբողջ դասախոսություն literature review-ի մասին կարդամ, բայց դու երբեք առաջ չմնես դա։ Ոչ մի այդքան չի օգնի, ինչքան քո անել, էլի, ինձ ասում։ Հա, ու ամենալավը իհարկե մի հատ լավ խմբագրի ձեռք ընկնել, որ կլնգի հոդվածը ամեն նախադասության վրա մի հատ բան գրի, կոմենտ գրի, դա շատ բան։ Հիմա սմբատը կկլնգի։ Դա ես մեծ փափուկ մարդ եմ։ Լավ, Էգա ժողովուրդ ջան, սրանով երևի սահմանափակվենք, ամեն մեկին ցանկանում եմ լավ կլնգող, մինչև հոդվածները ուղարկել ամսագիր, դա իսկապես շատ օգտակար մի բան է, կլնգողի համար էլ բավականին ժամանակի ժամանակի առումով, նես որ գնահատեք ձեր խմբագրերին եւ այն մարդկանց, ովքեր որ համաձայն են եւ պատրաստ են ձեր հոդվածները կարդալ եւ այսպես ասած կլնգել։ Շնորհակալություն, որ այս շոկ համարվա օրով մասնակցեցիք, Սմբատյան, դեք էլ հատկապես բոլին շնորհակալություն ձեզ համար։ Հեգա, դե լավ, ստեսություն։